Կաներ որ աշխատիմ, տուն կերտամ։ Ես մեր շեֆի իսիշկան հորքուրի տղա եմ ունի։ Ում կանեցնես կսե շեֆի հորքուրի տղան եմ։ Սիկ 500-նոց ֆռցրել են։ Վայ ես։ Յա։ Արի, արի, աբախուրի։ Արի, արի, արի։ Յա։ Էս տունը մարդ չկա՞։ Իջին է, իջին։ Չէ, ասես, գերնի տեգից բուսնար, երկեր գիտի։ Ատա մոդի վրա չզգա գալի։ Էս ուրն իս ծլարց։ Ես էր կարիս, հա։ Չէ, չէ, ցավ տա։ Հələ ավտոյից իչ, չ, չ, չ։ Давай լը, իչ, չ, չ, չ։ Իչ, իչ, չ, չ, չ։ Ինչ կիշտի դուռը բաց իջի։ Դու լսել է։ Ինչ։ Ես որ մի փորձեմ հանկարծ էս ավտոյից իջնի։ Հիմա փորձը փորձանք դառնա, ես չդառնանա, զանգնեմ քալոկս չարտնի դու տերես։ Խմած ես այդտեղ, հա։ Դե ինչ ասեմ։ Առավոտ տեղեկ էր մեր գնացինք օֆիսս։ Այնտեղ արաղ էր, կանակ էր, պես լացիկ իրա վրա խառնի կարպակ պատրաստ վիճակ է մոտս։ Հետո։ Հետո, բա, հետո իմանաս աղջիկներ, սաունա, մաունա, աշիկներով պիվա, ես սիրեմ գճողություն, մարցինի բանա, այդ կարգի բան է որ։ Դու այդտեղ դու խմած չես, դու հարբած ես։ Համ ինչ կա դուր մեջ է։ Հələ հոյրա։ Հələ հոյրա, ես իմանամ հարբած ես, թե չէ։ Հալավ հարբած եմ։ Դիգե մի պեյ մոտս, չես հավատա։ Չեմ հավատալ, մի համ հոյրա։ Բացի։ Կակին հոյրա։ Պեյ մոտիկ։ Հա։ Հələ հոյրա։ Հա։ Հələ մի հատ մե հոյրա։ Իա, էլ։ Давай, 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 հələ մի հատ մե հոյրա։ Օ։ Այդ ալը, առաջվա պես հոյրա։ Ինչու առաջվան ինչ։ Դե, հա։ Պես հոյրա։ Հա։ Հերա, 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 հերա։ Հա։ Հա։ Դու տալապես խմած չես, մեռի արևից, մեռի գնա, կամաց քեզ իման կայֆիդ գնա ցավտան։ Այս գնա։ Եկարա դու դե, բայց լավն է, չէ՞ ավտոս։ Սիգնալ է։ Давай։ Գնա, ախպեր ջան, գնա։ Գնա, գնա, բարի ճամփա քեզ։ Անի լը բայ։ Խոդը չի գնի, չէ՞։ Դա չէ, լը, հա, կգնի, հա։ Չիկ։ Չկար Զապարոժեց է, դա ջան։ Չիկ կտցնես խոդը կգնի։ Գնա։ Գնա, գնա, գնա։ Բայ։ Բայ, ազիզ, բայ։ Գնա, բարի ճամփա քեզի։ Արի Սատը կերտա այս աղբակը։ Գնա, այդպես գնա, թե կիրովական կռասես տաս, աղբակը, գնա։ Գնա, հայվան, գնա։ Գնա, 6551, հետո կպռեմ։ Գեցիլը։ Լա, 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 լա։ Այս կացեն ներս արի, Փալևան։ Արի, նստի։ Կանչել ես, շեֆ ջան։ Հա, բա ինչ եմ արի, նստի։ Այդ, Վայ։ Այդ տղա, էլի վրեդ բողոքներ կան։ Ի վրես։ Շեֆ, ի վայ։ Դե հերիք հա դերասանություն անես։ Այդ դերասանությունը կգնաս վարորդների ու շոֆերների մոտ կանես, հասկացա՞ր։ Դու շեֆ ջան, ես 42 տարի է, դու ինձ գիտես, սկան վաղ տեսնես բողոք լսած կաս։ Լսի, ես իմ համար չեմ ասում, է։ Հա։ Ես հասարակության ու ժողովրդի համար եմ ասում։ Իա։ Ինչ է։ Եվ ինչու չէ։ Ինչ է, ինչու չէ։ Այդ մեկը շատ լավն էր դուրս եկավ, շեֆ։ Ո՞ր մեկը։ Որ մենք հասարակության և ժողովրդի Դե հերիք հա կապիկություն անես։ Դու մոռանում ես որտեղ ես գտնվում։ Մենք վարորդ ժողովրդի շոֆերներն ենք, ծառաներն ենք, հասկացա՞ր։ Դու շեֆ, հմել եմ մեզ քոզեն որ ընդդիմություն է անես։ Չհասկացա։ Օրինակ դու ընտրությունների ժամանակում համար կաշխատեիր։ Այդ մեկն էլ չհասկացա։ Չէ, կսեմ ընտրությունների ժամանակում համար կաշխատեիր։ Այդ դու ասացի չհասկացա։ Իսկ ընտրությունների ժամանակ Ասածդ ասա։ Ես, օրինակ, համ ընդդիմության համար կաշխատեի, համ իշխանության։ Էդ ո՞նց։ Եվ շատ պարզ։ Ուրեմն մեր ջևս ընդդիմության ներկայացուցիչի մանդատ էր, մյուս ջևս իշխանության։ Եվ ինչու՞ չէ։ Ուրեմն երկու երեսանի ես եղել ու իմ վրա խաբարություն չի եղել, հա։ Շեֆ, ուրեմն ես մենակ ինձ համար կմտածեմ, հա։ Հա, ում համար։ Հենց իմ դեպուտատս անցնիր, քեզի մոտս ծառա պիտի վերցնեի։ Տեղակալ։ Տեղակալ։ Հա, մտածել էի։ Շնորհակալ եմ։ Որ կտրել չեք կարող, Շնորհակալ եմ շամպանի համար, շնորհակալ եմ պաշտոնի համար, այդ դրա համար էլ քարոչոլից ես էլ չպնայած։ Բախտ չունեմ, է, շեֆ, բախտ։ Լավ, եկա Զալեստան ես, ծանոթացի մեր նոր աշխատակիցները։ Ուй, ստե մարդ է։ Լյուդվիգ։ Հանդաշ ենք, ախպեր ջան։ Քո անունդ էլ է Լյուդվիգ։ Չէ, հա, անունս Լյուդվիգ է, կերտանցի մոստ գցեի։ Որ ուրիշ մարդու անունն է Լյուդովիկոս։ Փայլևան է անունս, կրնաս պատկերացնես։ Հա։ Վերևից են ուղարկել, ես որպես կցորդ։ Կցորդ։ Հա, ինչի վախեցար։ Նույն ուչաստկում կաշխատեք։ Հա։ Ես կողմից կաշխատի, դու այն կողմից կաշխատես։ Հա։ Մեջտեղում շոֆերները էլ չեն կարա թպրտան, հասկացա՞ր։ Ուй, շեֆ, էդ ինչ հանճարեղ միտք է, դի քու միտքդ է, թե Պարզ չի քեզ համար։ Թե Ներող կերս, Լյուդովիկոս ջան, հա։ Վերևից։ Հա, ես գիտեմ, դի խելքի բան չէ, շեֆ ջան։ Լսի, այ գոմորիստ։ Ավելի լավ է դու գործը թողես, գնաս թատրոնում աշխատես։ Վա, ինձ ո թատրոն վերցնող է, շեֆ ջան, ով ինձ թատրոն կընդունե։ Չնայած ներկայացման մեջ մասնակցել եմ մի անգամ։ Չէ։ Եվ ինչու չէ։ Ուրեմն ներկայացման կեսից միտքս ընկավ, որ մարդ պիտի տուգանեմ, միջասարդ տալիս տուգանեցի։ Լավ միտք է։ Տեսնես, մարդիկ կա հավնին։ Իսկ դու 100 անգամ սել եմ, դու էլ ուրիշ մարդ չես, Լյուդովիկոս ջան, 100 անգամ սել եմ, շեֆ ջան, իմ էս սուպեր իդեաներս հասցնե վերևները, հեչ ում կսես։ Սուպեր իդեա, հա։ Հա։ Էդ է սուպեր իդեա։ Էդ սուպեր իդեա չէր, էդ սուպեր ապուշություն էր։ Վայ։ Սա հանճարեղ մարդկանց է սկզբից ապուշ են ասել, ես հետ չեմ վիրավորվում։ Իսկ կներեք, ինչ իդեա է։ Շատ հանճարեղ միտք, ախպեր ջան, ես քեզ ասեմ։ Ուրեմն ես որոշել եմ, որ մենք տուգանենք ոչ միայն կարկազանց վարորդներին, այլև կարկազանց հետիոտն ընկելողներին։ Մարդկանց են։ Հա, էլի մարդկանց։ Տեսել ես ինչ ձևի կքելեն, ինչ ձևի կանցնին, իրար ոտքը պահեն, հերմեշտենգը, որ փողոցը կանցնին, քիչ կմնա ավտոների վրայով անցնին։ Ես որոշել եմ, որ ախպեր ջան, քեզի սեմ։ Մարդկանց հետիոտներին սաղին պրավատան։ Հասկացա՞ր, համ մեր գործը կշատնա, համ էլ կարգ ու կանոն կեղնի։ Մալադեց, շատ լավ է, շատ ճիշտ է մտածել։ Օրինակ, ընձել մնա, շեֆ ջան, էս մեր հայ տղամարդկանց մինչև ամուսնանալը բերենք գայի, թող մի հատ տեխասմոտր կանին, թող մի հատ տեգից տակ սաունա են, վերջը հասնանք, միշտ պետությունը գիտենա այդ մարդիկ ի վիճակի են մեր պետության համար առողջ զինվորներ բերել, թե չէ։ Տեսնես, տեսնես ինչ հանճարեղ գիտունիկ մոզգ, մոզգ աշխատողներ ունես։ Այ, ձեր նման մոզգերն են, որ այս երկիրը հասցրել են այս վիճակին։ Լավ, շատ նստեցիք, գնացեք աշխատելու։ Լսի, Ալևան, Լութոն, դու ես ո՞վ է։ Լութոն, քեզ մի երկու օրից կմիանամ, մինչև փաստաթղթերը գան։ Հասկացե՞ր։ Հա, շեֆ ջան, հարց չկա։ Գնացեք այդ հարակ։ Ախպեր ջան, ո՞ր։ Վայ, ջան, ջան, հազիվ բեր, հազիվ։ Դու ես իշխի խորը, Հավատանի, կեսար, где пьётся, там и льётся։ Այսպես մերի ջանի, մամայի տնեմ այսպես։ Լավ բուրմունք ունի, է։ Լավ բուրմունք ունի։ Պապ, բերեք մեկ հատ լցեք էլի, պապ։ Ձեր քաժը լագոտ, գնա հեռախոսի պատասխանե։ Ես հեռախոս չունեմ, երջոպային էր այդ։ Ինչ հեռախոս։ Երջոպանը ժամացու չունի ձերը, ուր մնաս։ Պապ, բերեք մեկ հատ լցեք, խմեք էլի, պապ։ Ձերը քաժը լագոտ է դարախից։ Է։ Ինչ է։ Ինչ ես ջղեն անում, երեխա թող լցի սովորի, լից։ Սովորի։ Սովորի, բալա ջան, սովորի, ապրես։ Էս է, խմենք մեր երեխեքի կենացը։ Ապրես։ Հարևան ջան։ Հա։ Այդ ալը ձերը չանգալը տուր Երջանիկ հոպավին։ Բայց ինչի՞։ Ինչի։ Դու որ մարդը հաց ու ինչի՞։ Բայց ինչի՞ տապնիկի չանգալ ասի։ Ամե դու չէ ես որ Երջանիկ հոպավը չանգալով հաց ջուր է, իկը սաղորի շուպես արձակ է։ Այ, դու մարդ, մի հատ եմ զարկ վազի սասի սկսես, այսպես զարկ մի հատ եմ վազի։ Երեխա անջել ջղանան։ Երեխա լագոտ, ինչ ասես անգիր կենը, դասերը անգիր էր, այ չցակ։ Գնա դասես սովորի։ Հա։ Էս է։ Հա, երկու չանգալով, հա, դանակ չանգալ։ Ջեր, ջեր։ Ո՞րն ես բռնել, հա։ Երեխեք իմի Դե, 5 վայրկյան, լավ է։ 5 վայրկյան, հա, Յո։ Յո, լավ։ Ադի։ Ալևան։ Ալևան, ուր ես։ Էլի դի պարտիզանի պես պայմը դի։ Ալևան, էլ հոտը դարել եմ, այդտեղ, էլ ուր անում։ Սիգնալ։ Վախեցա լուծիկ։ Արվիս այ քյորնա պեշտի, տո արունս ջուր տարավ, դիվոդատոր վախ։ Բայց էլ քեզի, լավ էլ դիրքավոր էր, շեֆ ջան։ Սնայպերը գլուխ կար տվել էմատ։ Հա, учись, студент։ Учусь. Тяжело в учебе, легко пою. Հալալ է քեզի։ Молодец, молодец։ А как же? Ես դու ստեղ ինչ կենես, պոստը դու չես թողել։ Տո սուս եկել եմ, որ քեզի զգուշացնի։ Ինչ, ինչ զգուշացնես։ Տո, չի դես ինչ է եղել, մարդ։ Ինչ է եղել։ Մարտավարի բան սա բան հասկնանք, ինչ։ Տո էլ մեր վերևը, շեֆերի շեֆերը, օրը բե օրը խաղան կախանես, քյալակամ։ Բացատրե հասկնամ այ տղա։ Ինչ է եղել։ Տեսնի սիգ ինչ է։ Գիտես մեջիկն ինչ է։ Ինչ որ։ Փող։ Վերջապես պրեմիա ստացանք։ Ուրա մեզ իդպես բախտիշ պրեմիա։ Հебе։ Մի էս մեր պետավտոտեսչությունը որոշում է կայացրել, որ մենք բարեգործական ակցիա անենք վարորդների համար։ Էս փողերը մենք պիտի լավ վարորդներին տանք։ Ինչը։ Վարորդները մեզ փող տալու թե մենք վարորդներին փող տանք։ Դա ես մեղք ունիմ։ Խելառար է տղա։ Ար, էս մեկը քոգա դե, չէ, սիգը քոգա դա։ Սիկ կոդաս, ա, սիգը տեքստը, որ հանկարծ ուրիշ բան չես, վարորդների հետ խոսալու համար, եղա։ Օ, ես չեմ կռնա, ես իմ արտար ձեռովս չեմ կռնա փող, ես մենակ վերցնեմ։ Այ մարդ, հիմի վերևից է հրամանա, դենենք, ինչ կա դե։ Չեմ կռնա ես։ Լավ, ես կոդամ, դու կտեսնես, եղա։ Մեր րոպե մլա ավտոմ կալը ուր է։ Ես ինչ տեղ ես կայն, ես ավտոմ չկա։ Ես, ա, եկա, սա դուք դուր ես, հա։ Տոնձի չէ ավտոին, ավտոին։ Всё, всё, ա, ավրիս։ Դու արի ես կո, դու կո գործդ բերձար, մինա ես ի ճղկեն։ Արի լա։ Արի այ ախպար կոդի չես կանե վրացել։ Հանգիստ, հանգիստ, հրամանա ցևի չէ, հանգիստ։ Արի։ Ուսուս։ Դու ֆասոնին, դե, քերերում էլ։ Բարև ձեզ։ Այո։ Է, սիշկու, տղա, սիշկու դες փող է վերցա թիչեմ, էլ սորնա, է։ Չհասկացա, 1000-ը քիչ է, տաքսան 1000 չի։ Տո, չէ, հիմի մեր րոպեն, մեր րոպեն, բացատրեմ, փողը պահ է, դու հանգիստ բայլևա։ Հիմի ուրիշ ձևի ախպեր ջան։ Մենք պետք է քեզի փողը տանք, հա։ Չհասկացա, բռնել ես տալնի, են կողմ տալ։ Ով ա տեսել, որ միլիցիան շոֆերին փող տա։ Ադա մինչև վերջ լսե, էլի վայ։ Մեր ավտոտեսչությունը որոշում է կայացրել, որ մենք բոլոր այն վարորդներին, եթե այս ճանապարհի հատվածը առանց խախտումների կանցնի, պետք է պարգևատրենք փողով առ։ Իա, ղեկավարությունդ որոշել է ինձ փող տա։ Հա, հա։ Ինչքան ա մեջ, հա։ 25000 դրամ։ Բալևանի ջան ասի։ Դու 1000 դրամ տայ քերի։ Դուք չէ, մեր րոպեն, հանգիստ, մեր րոպեն։ Բայց շատ սկուպոյն եք, հա։ Ի։ 30000 էլ ավելացնեք, միանգամից 100 դոլար կդզվեր, էլի։ Ետ դու։ Դե չէ, մեր րոպեն, մեր րոպեն։ Բալևան, ես ինչ կենես, կուզես մեր գործից հանեն, դու կնա առատ քաշի, դա։ Գնամ արդեն։ Գնա, գնա։ Գնա, ինչ չես կանի վրացակ։ Գնա, դե էլի Գնում եմ, էս էլ է։ Հալիվան, ես ինչ կենես։ Ձերն էսպես նա, հրաման են տվել, չես հասկնա։ Ի, էս փողերը մենք պետք է տանք, իրանք ստուգենք, ավտոյի համարները պետք է գնենք, տանենք, իրանց ներկայացնենք, հիշի համարներ, հա։ 45, 350 ավտո, խոդի է չի լինի։ Հա։ 45, 300։ Այո, Օ, давай, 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 давай։ Այսպես հեշտ ու հանգիստ։ Հետո ես չես կռնա։ Ես էլա։ Գնա, գնա, գնա։ Էստանդե, պոստս անդե դուս մնա։ Ուտես, չմոռանաս։ Արա դե քնա, ինչ ես կանի մնացել։ My little DGs on the bus putting out cigarette butts. But me personally, Playboy, I don't give a. And I'm always show love to my cut. Գնա, գնա, Լյուտո ջան։ Փոխանակ մենք բռնենք փող առնենք, փող տանք, հա։ Սեքստերը քեր Աստված։ Rolex belted up and my pinky ring is platinum. Earrings protruding cut and my grip is silver. My heart filled with anger and I don't give a. Stack my cheese up 'cause one day I'ma get it straight like fuck. Beef, I don't discuss. Да. Got a line, gon' get this motherfucker head bust. Нет. Да. 20 inches, is a must. By the year 2000, I'm a Մաքուր, գեղեցիկ, շուտան, Գալուստն կլոր։ Հարգելի վարորդ, հարգելի վարորդ, լսեք պահե ախպեր ջան, մի րոպեն։ Հարգելի վարորդ, նպատակ ունենալով բարձրացնել վստահությունը ավտոտեսուչների նկատմամբ, ավտոտեսչության ղեկավարությունը որոշել է պարգևատրել առաջին վարորդին, որը առանց խախտումների կանցնի ճանապարհի այս հատվածը։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ, պեդս, պեդս դուր, շնորհավորում եմ ձեզ, պարոն Վաստակաշադյան։ Հա, անունը դիշխեք է բռնել ֆասոնիդ հետ։ Հա, հա, ուրեմն այս 25,000 դրամը ձեզ, այս փողը 25,000 դրամ, լավ, երթևեկելու, առանց խախտումների երթևեկելու համար։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Տեսար այկալի, տեսար դու այդ արդ կերեր։ Դիա վերջապես ես այս փողով կերտավծի պռավակ անեմ։ Հա։ Վերջապես։ Ինչ, ինչ կենես։ Կերտա պռավակ անեմ, չունե, էլի։ Պռավա, պռավա է չունիս, հա։ Վայ, պարոն ավտոտեսուչ։ Ինչ է։ Պարոն ավտոտեսուչ։ Յա, ինչ։ Պարոն Պարոն ավտոտեսուչ։ Խմածայրի։ Ապուշ, ապուշ դուրս ա տալի։ Խմա, դուրս արի։ Ուստեղ է, դե, ուստեղ։ Դուրս արի։ Դուրս արի։ Դե դու չէ։ Դուրս արի։ Էս համ խմած ես, հա։ Համ է պռավա չունիս։ Չէ, իշխամել, խոսագերի։ Համ խմած ես, համ է պռավա չունիս։ Ես քեզ քանի անգամ եմ ասել, այս գողացած ավտոյով դու հեռու չես փախչի։ Ինչո՞ւ Կորանցու, ես չի։ Չես, էս ավտո գործած է, հա? Գործել եք էս ավտո։ Ինչ կոլալ այ Ես ծռվեց, էս անտերտամոժնին չանցանք։ Յա, ցանկ, պիծա, ցանկ, արի դուրս էլ է։ Արի, ես քեզի ցույց կտամ, վիզը ծռավ, թե ինչ, արի, արի, ձեռեր, ձեռեր, բերեմ, Արի, պարոն ավտոտեսուչ, խնդրում եմ, ցավը տարեմ, խնդրում եմ, բաց թողեք իմ ամուսնունիկը մեղավոր չի։ Ո՞վ է մեղավոր։ Կեցի, կեցի, սուրպրզում կանդրադառնամ քեզի, եղա։ Ո՞վ է դու, պիծա, ձեռներ բերեմ անը։ Դու, ինչ, կրիոսնի աչես, տես ոնց։ Չէ, մանչս, Բա։ Ես Մանփրեն եմ։ Ո՞վ ես։ Մանփրեն, մանչս, անունս Մանփրե է։ Է, ուրիշ ախմախ անուն չկար, որ վրա տնեին, այդ անունը տնողը սաղ է։ Գիտես, Ձեռները, է։ Գիտես ինչ մանչս, հերս կուզեր անունս պրոլետարիատի դիկտատուրա տրել, բայց մերս դեմ ընկավ։ Հա։ Սա Մանփրե պիտի տնեմ։ Էտենց էլ էս անունը մնաց վրես։ Երեխուն թող երթանք, մանչս։ Յա, ձեռներ բերեմ անը։ Դետեկտիվ կխաղաս, հա, պիծա կալխուս։ Ով ես։ Ընձի կխոսցնես, որ իրանք փախնին, հա, սաղ ազգը գող է։ Որ должен сидеть в тюрьме, եղա, դուր, արստեղ լա, արի, արի բագաժնիկը շուռ արի, պիծա, շուռ արի, տես կանի, արի կնա բագաժնիկը բաց։ Ախպեր ջան, արի կյալի չբանամ, էլի։ Յո, չի ընդեղև այդպես զոնկջի դիագն է, հա։ Դա չէ, զոնկջի դիագը նի գերոր փախա։ Եկել։ Հայ, ախպեր ջան։ Դու գիտես, չէ՞ որ նավ նոր կխորդակվի, առաջինը կռիսները կլքեն նավը։ Այդպես է, այդպես է, դե գնացինք շավը տանի, հաջողություն, հաջողություն Գնա, ձեզ։ ախպեր ջան, բարի ճանապարհ։ Դա որ, կանի, պիծան, դարի, այստեղ, արի, այստեղ արի, այդտեղ դարի, այդպես կանի, կանի, արի բաց։ Թող Արի ախր բաց։ քսեմ չբանամ, էլի քեզ հիմա քսեմ ես։ Ես ում կվախեցնես, ինձի։ Փայլևանին վախեցնող չի եղի այդ տղա։ Բաց լա։ Բաց, բաց բագաժնիկը։ Հիմի բանա։ Չէ։ Բայլա։ Դուր լա, դուր լա։ Սիկ բայ։ Դուր ալա։ Բաց։ Այ, ամի բաց։ Բանամ։ Ամի բաց չէ։ Բաց։ Դու նա ինչ խոսեցիր, քեզի Բաց։ Բաց։ Ուն լադեն է։ Դու շատ յուրնապշնիկն ես, քեզ ասեցինք բագաժնիկը չբացենք։ Շատ տուպոյն ես, հա, վեր դե։ Էդ ավտոմատը որ իմ ձեռս էնիշ, էդ վա դու տուպոյ կեղնեիշ։ Էս կայֆեր ես բռնում, ես պետք է հումոր ես անում։ Երկուսն իրար են։ Հա, ձեզ մի հարց տամ։ Հա։ Ինչ կենեք որ։ Ուշի մոտ է, էդը մենք։ Հա։ Մի հարց էլ ես եմ քեզ տալի։ Դպրոցում ֆիզկուլտը ոնց է եղել, ինչ ես ստացել։ 5։ Ֆիզկուլտս 5 էր, երկսել էր 5։ Էդ Սարիս ամլա։ Էդ երգը կգնաս շեֆերիդ մոտ կերգես։ Հա։ Իսկ հիմա քեզ լսի ինչ եմ ասում։ Տալիս եմ մի րոպե ժամանակ։ Հա։ Դե ինձ ծառը տենում ես։ Չէ։ Դե ինձ ծառը։ Դե պատրոզի պաշկա։ Ծառը։ Հա, կողքի ծառը, հա։ Այդ կողքի ծառին գնում ես մի րոպեվա ընթացքում, հասար, հասար, Հա։ չհասար, պոչերդ գալիս է հետևից, հասկացա՞ր։ Հա։ Ժամանակը գնաց, դե տվեք։ Մի արդեն քեզ տալ։ Հա։ Վայ մամա ջան, էլի քնած մնաց։ Վայ մեկս։ Փախլևան։ Փախլևան, վեր կաց։ Այ մարդ, վեր կաց, ուշացել ենք։ Փահլևան, դե վեր կաց էլի, այ մարդ, ոյ։ Աստված, մարդ էլ ես կան խորը կքնի։ Բա ես ինչ անեմ սրա հետ։ Վեր կաց, այ մարդ, վեր կաց, դեղերդ խմի։ Ինչ։ Ինչ եղավ, այ կնիկ հազիվ աչքս կպել էր։ Ինչ եղավ, ասում եմ, վեր կաց, բժշկի նշանակած քնաբերը խմի։ Տղա բագա չես, քնած է էլի։ Այ մարդ, ես մեղավոր եմ, որ բժիշկն ա նշանակել։ Դու զզվեցել ինչ տո դու էլ քու բժիշկն էլ կյանքս կերակելի, դու թողեք քնի այ։ Լավ, լավ, մենակ մի կատաղի, Փահլևան ջան։ Հեռու, մի, հերմից, հերմից, հերմից։ Փահլևան ջան։ Գիտես չէ, երկու օրից մամայի ծնունդն է։ Մամայի ծնունդը։ Հա։ Մի մամայի ծնունդը փետրվարին չէր մի մարդն է։ Չէ, Հա։ փետրվարին քո մամայի ծնունդն է, իմ մամայինս մարտին է։ Ուրեմն քու մամայի համար ինձ քանիցս հետ է, հա։ Հա ինչ, խեղճ կնիկը լրիվ մենակ ա մնացել, ամբողջ հարազատներից մենակ մենք ենք մնացել։ Որտեւ թույն թարախ կնիկ է, սա հարազատները թողին կնացին, մնաց վրեքը ճարմա։ Դա ավելի, ես չեմ հասկանում, այդ կնիկը ինչ վատություն ա քեզ արել, ինչ վատություն ա արել։ Ինչ։ Քեզի բերեն ձեդե պսակետից ավել էլ ինչ վատություն են էր։ Տո ես եմ, որ քո ձեռքը դիմանում եմ, ուրիշ կնիկ լիներ, հիմա վաղուց գլուխս կերել եմ, պիտուշակ ջան։ Սա լը, սա տեսնենք ինչ է եղել, ինչ են ենք բա։ Մամա, այս նվեր պիտի առնենք։ Ինչ նվեր առնենք մամայի, որ իրա սրտով նեղնի։ Հա? Անցյալ տարի ինչ էինք առել։ Աթոռ։ Աթոռ։ Էս տարի էլ այդ աթոռին եռաֆազ հոսանք միացնենք։ Չանտաշ, մեռանք խնդալուց։ Լավ, լավ, Ազիզ, սա լը տեսնի։ Մռութ։ Մռութ։ Լավ, սա դու ինչ կուզես, թող քու սրտովը դեղնի։ Հա, Փահլևան ջան։ Փահլևան ջան, գիտես չէ, մաման լսել ա, որ քեզ Շանթ հեռուստաընկերությունից հրավիրել են, որ մասնակցես «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» խաղին։ Ու ուզում է հետդ գա, որ բալետ տանի քեզ։ Հետս գա ստուդիա։ Խելառ ես, ուզես ալամ աշխարհով մեկ խայտառակ եղնիմ։ Հա, լավ էլի, էդ մի անգամ էլի։ Չի կրնա այդպես բան եղնի։ Բացառված է։ Հա։ Հա, չի կրնա այդպես բան եղնի։ Դե լավ։ Հա։ Հա։ Ուրեմն մի շաբաթ մաման կգա ու կմնա մեր տանը։ Հա։ Մի շաբաթ է, հա։ Այո։ Չէ, թող գա ստուդիա։ Հա, թող գա ստուդիա, մենակ սես ակուրատնի հագնի, սիրուն հագնի, եղավ, այնտեղ ձեն ծապտուն չհանի, թե չեն, գիտես, տանեմ։ Հա, Փահլևան ջան, ես գիտեմ, որ մամային շատ ես սիրում, կկաս։ Այդպես քեզի հույս տուր էլ է։ Հա, Փահլևան ջան։ Հանգաճս, հանգաճս։ Ողջույն եւ բարի գալուստ, «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» խաղին։ Այսօր, հարգելի հեռուստադիտողներ, մենք խաղում ենք հանրաճանաչ, բոլորիդ կողմից շատ սիրված պարոն Փահլևանի հետ, ավտոտեսուչ Փահլևանի հետ։ Բարև ձեզ, հարգելի ավտոտեսուչ Փահլևան։ Ձեր նամակում դուք նշել էիք, որ ձեր սիրած զբաղմունքն է ահա, այ կանգնացնել անկարգ վարորդներին, ճի՞շտ է։ Այո։ Հա, ճիշտ կսես, Մարկ ջան, կրնամ ասեմ, որ դիգ իմ հոբիս է։ Հա, ինչպես նաև աշխատանքը։ Այնպես նաև, ահա, ինչպես նաև աշխատանքը։ Այսինքն դուք կանգնած պոստում համատեղում եք հաճելին շահավետի հետ։ Բայց ի՞նչ իմացար։ Խախտում էի արել։ Է, դու ես, հա։ Հարգելի Փահլևան։ Այո։ Իսկ հիմա ուզում եմ տեղեկանամ, թե ում հետ եք այսօր եկել տաղավար։ Հա։ Ասում եմ, հարգելի Փահլևան, ում հետ եք այսօր եկել տաղավար։ Տնեցիք սաղ է լավ են։ Իսկ տաղավար ում հետ եք այսօր եկել։ Դիք պարտադիր է, որ Ո՞նց պարտադիր չի։ Ես եմ դրա հետ եկել, Մարկ ջան։ Հաճելի է, տիկին, խնդրում եմ, նստեք ձեր տեղում։ Փահլևան, ո՞վ է այս կինը։ Ինքը պետք է ձեզ այսօր օգնի։ Այո, զոնկաճս։ Օ։ Շատ հաճելի, հարգելի հեռուստադիտողներ, տեսնում եք ի տարբերություն այդ ստերեոտիպների, զոնքաչ փեսա հարաբերությունների, մեր հարգելի Փահլևան այսօր տաղավար է եկել իր զոնքաչի տիկին։ Բավականին։ Ինչ։ Բավականին է անունը։ Բավական է անունը։ Դե դուր անունն էլ ինչ կրնար եղնել, բավական։ Ահա, դե եկեք ողջունենք հարգելի տիկին Խվաչիտին, բավականին, եկեք ողջունենք։ Ծափահարություններով։ Լավ է, հերիք է, հերիք է, լավ է։ Հարգելի Փահլևան, ուզում եմ իմանալ, թե ինչ կանեք, ինչ եք մտադիր անել, եթե օրինակ վաստակեք 5 միլիոն դրամ, այդ գումարով ինչ կանեք։ Չկան։ 5 միլիոն, պատկերացնում եք։ Գայշնիկությունից դուրս կու գամ։ Հա, ճիշտ է, կանեք։ Ինձի ավտո կառնիմ, Վարտանիկիս էլ մի հատ հեծանիվ։ Իսկ Զոկաճիս էլ ծովապ կղրկեմ։ Ապրես, փեսա ջան։ Հա, ցավ տան։ Գոնե մի երկու ամիս սֆատը չենք տեսնի։ Ո՞ղ, էլի միլիցիայությունը սկսիր։ Լավ, հարգելիներս, ուշադրություն, հարց առաջին եւ 500 դրամ, Փահլևան։ Ինչպես են ժողովրդական լեզվով անվանում ավանակի եւ ձիու խառնորդին։ Ուշադրություն։ Ա, մատակ, Բ, քուռակ, Գ, շուկ, Դ, ջորի։ Հա, դե մատակը անծանոթ բան է ինձի համար։ Իշուկն ու քուռակը նույն բանն են։ Ո՞նց է նույն բանը։ Ինչ, դե հետ չես տեսել, կսե, դե իշուկ քուռակ։ Դե, եւ այսպես ձեր պատասխանը։ Ջորի։ Հա, դե ջորի։ Դա ձեր վերջնական պատասխանն է։ Ահա։ Պատասխանն ընդունված է։ Ջորի։ Եվ հարգելի Փահլևան, ուզում եմ ձեզ շնորհավորեմ, որտեւ պատասխանը ճիշտ է։ Իհարկե, ծափահարություններ Փահլևանին։ Բրավո, Փահլևան։ Ահա, ահա, տեսնում եք ինչպիսի ավտոտեսուչներ մենք ունենք, եւ միանգամից ուզում եմ հարցնել ձեզանից, Փահլևան, հարգելիս։ Դուք կվերցնեք 500 դրամը, թե կփորձեք խաղալ։ Գոնե 1000 եղնի այդ ցավը։ Հա, դե պարզ է, դուք այդ թվին սովոր եք, իհարկե։ Հիշեցնում եմ ձեզ, հարգելի Փահլևան, որ դուք ունեք նաև երեք օգնության հնարավորություն՝ 50-50, զանգ ընկերոջը եւ դահլիճի օգնությունը։ 50-50։ Ոչ, 50 եւ 50։ 50-50։ Դե ինչ, հարգելի Փահլևան, հարց երկրորդ եւ 1000 դրամ պատկերացնում եք, 1000 դրամ, ուշադրություն, Փահլևան։ Երբ է տղամարդուն ամենից դժվար թաքցնել իր հուզմունքը։ Ա. Աշխատանքից ազատվելիս։ Լոտոյով մեծ գումար շահելիս։ Ծննդյան օրը եւ զոնքանչին ճանապարհելիս։ Զոնքանչին ճանապարհելիս։ Դուք համոզված եք։ Վերջնական պատասխան։ Դե զոնքանչին ճանապարհելիս։ Եվ դե զոնքանչին ճանապարհելիս տարբերակը ճիշտ չեղնի։ Պատասխանը ճիշտ է, իհարկե։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ, հարգելի Փահլևան, 1000 դրամը ձերն է։ Դա Ո՞ւր է 1000 դրամը։ Բարև ձեզ։ Կարող եմ գնալ։ Ահ, ախպեր ջան, Մենք շարունակում ենք խաղալ, ով է ուզում դառնալ միլիոնատեր խաղը, ձեր ծափահարությունները։ Վայ քու, հələ մորդ նայ, հələ տատիկի նայ, ինչ դժգոհ դեմքով է նստի։ Հերդ այ, հերդ։ Այդ սաղ պատասխանների մեջ ընտրեց այն մեկը, որ հենց խեղճ մորս էր վերաբերվում։ Հա, բայց բավարի չունի, հարցը տեսնակ ու դա։ Հարգելի Փահլևան, այս պահին դուք ունեք արդեն 32 000 դրամ։ Եվ եթե ճիշտ պատասխանեք մյուս հարցին, կվաստակեք 64 000 դրամ, այսպիսով ուշադրություն հարցը։ Ինչպես է կոչվում երկրագնդի փոքրացված մակետը։ Գլոբուս, քարտեզ, շպարգալկա, Կոլոմբոս։ Խնդրեմ։ Հարգելի Փահլևան, եթե դժվարանում եք, կարող եք օգտագործել ձեր օգնության հնարավորությունները։ 50-50, զանգ ընկերոջը կամ դահլիճի օգնություն, խնդրեմ։ Ես կուզեմ զանգեմ։ Հա, ում ենք զանգահարում, Փահլևան։ Ում։ Դուք ում։ Վարդանիկ, Ո՞վ է Վարդանիկը։ Տղես։ Ձեր տղան է։ Հա։ Դե ինչ, զանգահարում ենք Փահլևանի տղա Վարդանիկին, խնդրեմ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում են «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» խաղից, Մարտն է Սաղաթելը։ Վարդանիկ, Վարդանիկ։ Այ մա հեռախոսը տուր էդի պապայի, ես պիտի օգնեմ։ Յո, դու ինչ գիտես, որ հələ մի հատ էլ պապային օգնես, տպոյն իշացնենք ում գնա։ Կներեք, իսկ ով է հիմա խոսում իշացնենք։ Բարիկ տոտան է։ Հետո։ Փառանձեմ, կնիկս։ Հա, ձեր Փառանձեմ, աղջի Փառանձեմ, դու ինձ տեսնում ես։ Հա, մամ ջան, տեսնում եմ, տեսնում եմ։ Փառանձեմ, հա, ոնց որ գազը չեմ անջատել, Փառանձեմ ջան, մի զանգի մեր էն հարևան Արշալույսին, ասա թող գազը անջատի։ Ներողություն, ներողություն, մի հատ հանգստացեք, խնդրում եմ, երկուսդ էլ նստեք, նստեք։ Хватит, բավական է, նստեք, նստեք, նստեք։ Ուրեմն, հարգելի Փառանձեմ, իմ առջև, հանգստացեք, իմ առջև նստած է ձեր ամուսինը Պահլևանը։ Խնդրում եմ, հեռախոսը փոխանցեք ձեր տղա Վարդանիկին, որպեսզի նա օգնի պապային վաստակել 64 000 դրամ։ Աղջիկը, հեռախոսը դու Վարդանի շուտ երա։ Իսկականից, ուրեմն հիշեցնում եմ, որ ունեք ընդամենը 30 վայրկյան։ Հանգստացեք մի հատ, хватит։ Շուտ երա։ Ժամանակը գնաց։ Աղջի, հեռախոսը տուր, երեխու, ժամանակը գնաց։ Այ կնիկ, հեռախոսը տու ինձի, մարդը կուգա տուն, ինչքան կուզես հետը խոսա։ Ա, կպա հասի մամա ձերս խած է։ Աղջի, խո դու շունչ ես թողել ձերը։ Տո շունը տղետ ա, որ կախվել է հեռախոսի տրուպքից։ Վարտան, ֆու, ֆու, ֆու։ Ահլևան ջան, ուրեմն 64 000 դրամ ենք շահել, բայց իշլորա, կգնանք ինձ լավ շոր կառնենք, քեզ էլ փոխան հինը լրիվ ծախվել ա։ Աղջի, խո դու աննորմալ չես, տուր երեխու, տեսնի, շուտի պատասխանենք, շուտ երա։ Փառանձեմ, հեռախոսը տուր Վարդանիկին։ Հա, հա։ Մամ, դու ես։ Ոնց ես, մամ ջան, տեսնում ես, փեսաս ինչ լավ սյուրպրիզ արեց ծննդյան օրվա կապակցությամբ, հետո էլ ասում ես Փահլևանը ինձ չի սիրում։ Հա, հա, հասկացանք, էդ անտեր հեռախոսը տուր Վարդանիկին, բայ։ Այ լացկոտ, ատամներդ քաշի տրուպքից, ասում ես հերս ինչ ա։ Հա։ Տեսա։ Ժամանակը սպառվեց եւ ձեզ Պահլևան չթողեցին, որպեսզի Վարդանիկը օգնի ձեզ ճիշտ պատասխանելու։ Տեսնում եք ինչ է կատարվում։ Տո այ կնիկ։ Տո խուլ հանդեր, քեզ հետ եմ։ Ինչ։ Տեսար աղջիկն ինչ երեց։ Ինչ երեց։ Ինչ երեց։ Եկա չափես հաչացիք, որ չթողեցիք մարդ մե բանը պատասխանել։ Ողջկոս այդ գործ չունես, ես։ Վայ, քեզ իստեղ տերողի տիրոջ մերը։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հարգելի Փահլևան, մի րոպե։ Ես իհարկե հասկանում եմ ձեր վիճակը։ Վայ, ցավդ տանեմ, հազիվ մի հոգի ինձ հասկացավ։ Բայց մենք ուղիղ եթերում ենք եւ սա այն տեղը չէ, որ կարելի է զոնքաչի հարցերը լուծել։ Հա։ Չնայած այդ գործում ես կարող եմ իմ փոքր համեստ մասնակցություն ունենալ։ Հասկացար։ Ուղղակի ուղիղ եթերը պրծնի, ես մի հատ լավ տեղ գիտեմ, եթերից հետո, դու ինձ հասկացար։ Ցավդ տանեմ, ինչ որ ասես։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք խաղում ենք Փահլևանի հետ եւ ես ուզում եմ Փահլևանին հարցնել։ Ինչպիսին է ձեր որոշումը, որովհետեւ դուք կարող եք վերցնել գումարը կամ օգտագործել ձեր երկու չօգտագործած օգնության հնարավորությունները՝ 50-50 եւ դահլիճի օգնությունը։ Այ տղա, չլսեցի՞ր կնիկդ ինչ ասաց։ Ինչքան պետք է ծակ փոխանով մանգաս, հա։ Եկեցի տատիկը տուն կա, պիտի գյուլ է։ Ինչ ասի։ Ախ, ախ, հանգիստ թող, ցավը տամ, հանգիստ թող։ Թող նայ, 4 սալամ աշխարհի դեպի չխայտարակել։ Այ կնիկ, մի հատ մեր խոսացել ես, դու ես ստուդիայից կենդանի տուն չես հասնի։ Դու ձեր մոտը ախրանա չկար սուր տանի գցեն Սիբիլի վեդրոն։ Է, Փահլևան ջան, իհարկե կա։ Ինչու՞ չէ, ուղղակի ես չեմ կարող ձեզ ընդառաջել այդ Զիբիլի վեդրոյի պահուչան շատ եմ ուզում։ Չի։ Ուղղակի մեր կանոնները խաղի թույլ չեն տալիս մասնակիցներին ստուդիայից հանենք։ Այդ պատճառով պետք է դիմանաս։ Այն չա։ Տեսար այ տղա։ Ստեղ էլ բախտը չբերեց։ Դու իրոք Փահլևան, отставить։ Բավական։ Դե հերիք եղավ էլի, հերիք եղավ, տող եղավ, խմացի էլի։ Ես մարդուն տերորի եք ենթարկում, թողեք թող հանգստանա։ Տերորիստն ինքն է, որ ամբողջ օր այդ փեդը տնկած խեղճ շոֆերներին տերորի է ենթարկում։ Շարունակում ենք։ Ահա։ Ով է ուզում դառնալ միլիոնատեր։ Ինչ որոշում դուք կայացրեցիք։ Ինչ որոշեցիք։ Հա։ Ասում եմ, ինչ որոշում դուք կայացրեցիք։ Ինչ որոշեցիք։ Ես կօգտվեմ դահլիճի օգնությունից։ Դահլիճի օգնությունից։ Հա։ Հոյակապ է։ Հարգելի հանդիսատեսներ, խնդրում եմ վերցրեք վահանակները, օգնենք Փահլևանին ճիշտ պատասխանել այս հարցին եւ վաստակել 64000 դրամ։ Ուշադրություն, հարցը։ Ինչպես է կոչվում երկրագնդի փոքրացած մակետը։ Ա. Գլոբուս, Բ. Քարտեզ, Գ. Շպարգալկա եւ Դ. Կոլումբոս կարող եք քվեարկել։ Փահլևան, ինչ եք մտածում, կօգնի ձեզ դահլիճը։ Իհարկե։ Անպայման։ Ես էլ եմ այդպես մտածում։ Անպայման։ Դե ինչ, տեսնենք տվյալները, 99% հանդիսատեսների համոզված են, որ ճիշտ պատասխանն է գլոբուս, եւ միայն մեկ մասնակից, ավտոտեսուչ Փահլևանի զոմքաջ բավականը ընտրեց շպարգալկա տարբերակը։ Զոքաջը, չէ, սաղին հակառակ պիտի անի։ Հակառակ, թույլ, թույլ, Արթուր ջան։ Տիկին Բավական, ինձ հետաքրքիր է, օրինակ ինչու դուք սեղմեցիք սխալ պատասխանը, հա? Կարող եք բացատրել։ Երբ որ վերջի դեբիլն էլ գիտի, որ ճիշտ պատասխանը գլոբուսն է։ Թող փեսես հարցին պատասխանի, հետո կասեմ։ Ասելու եք, բայց։ Այո։ Եղավ, համոզեցիք։ Եվ այսպես, հարգելի Փախլևան, ձեր որոշումը։ Ես կհավատամ զալին։ Վստահում եք դահլիճին։ Հա։ Եվ այսպես Փախլևանը վստահում է, ինչպես ինքն է ասում, զալին եւ ընտրում է գլոբուս տարբերակը։ Վերջնական պատասխան։ Կոլումբուս։ Գլոբուս։ Պատասխանն ընդունված է։ Պատասխանն ընդունված է։ Եվ պատասխանը ճիշտ է։ Գլոբուս 64000 դրամ։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ, հարգելի եւ սիրելի Փախլևան, 64000 դրամ։ Իսկ հիմա բավական, տիկին բավական։ Այո։ Կասեք, ինչու դուք ընտրեցիք շպարգալկա տարբերակը։ Ես իմ շաշփեսի խասյաթը լավ գիտեմ։ Так։ Ինչ ասում եմ, հակառակն է անում։ Դրա համար ես սխալ պատասխան տվեցի, որ ինքը ճիշտը պատասխանի։ Այսինքն, Փախլևան, ճիշտ եմ ես հասկանում, եթե օրինակ բավականը տար ճիշտ պատասխան, դուք սխալն եք ընտրելու։ 100%։ Ես միշտ իրան հակառակ եմ։ Միշտ։ Բրավո, հալալա, ծափարուցիներ։ Շնորհակալ եմ։ Շարունակում ենք, Փախլևան, շարունակում ենք։ Ուշադրություն, Փախլևան, հարց, որը կարող է ձեզ բերել 125000 դրամ, պատկերացնում եք։ Ուշադրություն։ Ինչ անել, երբ ձեր կինը սկսում է բարձր ձայնով տանը երգել։ Տարբերակներ։ Ա. Պարել նրա երգի տակ, ականջների մեջ բամբակ մտցնել, ձայնագրել, որպեսզի հետո նրան ապացուցել, որ ագռավները նրանից լավ են երգում։ Եվ դուրս գալ պատշգամբ, որպեսզի հարևանները չմտածեն, որ դուք նրան ծեծում եք։ Ընտրեմ ձեր տարբերակը։ Այդ հարցերը ուրդից կգտնեք, մարդ ջան։ Դե, եթե դժվարանում եք, Փահլևան ջան, կարող եք օգտագործել ձեր վերջին օգնությունը 50-50-ը կամ վերցնել գումարը։ Վերցնել գումարը։ Փահլևան, փողը վերցր, գնանք տուն։ 50-50, մարդ ջան։ Ճիշտ է։ Եվ այսպես, հարգելի համակարգիչ, ես կխնդրեմ թողնել էկրանին երկու ճիշտ պատասխանը, խնդրեմ։ Ահա, ինչպես տեսնում եք, երկու տարբերակն է՝ պարել նրա երգի տակ և դուրս գալ պատշգամբ, որպեսզի հարևանները չմտածեն, որ դուք նրան ծեծում եք, սպանում եք, լխկում եք։ Ինչ լավ էր, որ չպատասխանի, կուզեի էս անգժները բամբակ մտցնելը։ Ինչի, դուք միշտ այդպես եք վարվում, երբ որ ձեր փռոն, այսինքն փառանձեմը երգում է։ Դու փռոն որ երգեց, աղբեր ջան, կուզես անգժներ բամբակ լի, կուզես հալա ծուտ լի, այնպես խռխռոց, պռպռոց կուկա, թողնի տանիս փակ։ Ուզում եք ասել, որ մի րոպե, բավական։ Ուզում եք ասել, որ փառանձեմ այդպես վատ է երգում, հա։ Դու ակռաները դեմը քարին են տվել գլխները։ Դու Մաուգլի, աղջկա սոխակ ձենը ագռավի հետ ես համեմատում։ Դու ձենը կդրե, դու օրեկի հասել եմ այդտեղ քեզ ման վատ կեղնի։ Դու գանես պիտի։ Քու մարդ զորի դեր չեմ հասկանում։ Էլի մարանայ հանդերձ շուն, դու գիտես, քո անունը դա չեմ բավական։ Լավ, եկեք չշեղվենք։ Չէ, մի րոպե, չէ։ Լավ։ Գիտես ինչ են անունը։ Օրինակ, դուք գիտեք ինչ է ձեր անունը բավական։ Դու բավական, դու հերիք է, էլի զզվակ կոտեցակ։ Լավ, լավ, եկեք չշեղվենք։ Լավ, լավ, հետո կպարզենք։ Եվ այսպես, հարգելի իմ սիրելի իմ ընկեր Փահլևան, ասացեք, խնդրեմ, 64 000 դրամն եք վերցնում, թե պատասխանում եք։ Պատասխանում եք, թե 64 000 դրամն եք վերցնում։ Ես կընտրեմ պատասխանը։ Որը։ Պատասխան։ Ահա։ Փահլևան ջան, Պատասխան։ Մեռնեմ ջան։ Արի փողը վերցնենք, գնանք տուն, հա։ Քեզի հակառակ պիտի պատասխանեմ։ Պատասխանը ճիշտ է։ Տխրես ֆիլմի, come on։ Փահլևան ջան։ Պատասխան։ Մեռնեմ ջանիդ։ Արի մամային լսի, հա։ Արի մամային լսի, փողը վերցնենք ու գնանք տուն։ Դու ինձի որ օրվա մաման ես եղել, այ, պայծիկ։ Տիկին, բավական, մի րոպե։ Մեր կանոններով, խաղի կանոններով իրավունք չունեք դուք մոտենալ խաղացողին։ Նամանավանդ որ դուք իրա զոն քաշնեք, կարող եք խեղճ տղային վնասել։ Հա։ Դե հերիք եղավ բոլոր եղավ, թող էս տղեն աշխատել է, էս փետը սաղորը ձեռն ընկած, սրան նրան կայանացնում, 1000 դրամ փող առնում, որ ձեր համար ռոզովի շոր առնեք։ Է։ Հեռու գնա, տղա։ Ես իմ պես եմ։ Դու ո՞վ ես։ Ես ո՞վ եմ։ Հա։ Արա, ես Պուտինի քիմփն եմ, արա։ Վլադիմիր Վլադիմիրովիչի, արա։ Ուզում եմ համոզեմ, որ տանեմ տուն, էլի։ Համ էլ այսօր իմ ծնունդն է, բացառություն արա։ 146 ամյակն է, մարդ ջան։ Դու ո՞վ ես։ Դե որ դες մեկ րոպե ժամանակ եմ։ Ապրես, մարդ ջան։ Շատ ապրես։ Ապրես։ Ակայ, ինձ մոտիկ չգաս, ինձ մոտիկ չգաս, երազներիս համար պատասխանատու չեմ։ Փեսա ջան, արի քարը փեշիցը թափի։ Փողերը վերցնենք ու գնանք տուն։ Չէ, որ հետո սաղ կյանքդ երես տաս, ասես ես երեցի, աչքս խոթես ես դե երազները։ Չեմ խոթի, փեսա ջան, չեմ խոթի։ Երդվում եմ։ Այ կենիկ, դու չէր որ երդվար, որ էլ չես երդվի։ Վերջին անգամ եմ երդվում, փեսա ջան։ Դե երդվի։ Քո արև, փեսա ջան։ Իմ արև չէ։ Վարդանիկիս արև, փեսա ջան։ Եվ այսպես, հարգելիներս, ձեր վերջնական որոշումը, խնդրեմ։ Մեր վերջնական, խնդրեմ։ Վերցնում ենք գումարը։ Գումարը։ Հա։ Բրավո, դե ինչ։ Փահլևանը վաստակեց 64 000 դրամ։ Վայ, ապրես, փեսա ջան, ցավը տանեմ, էս անտեր շանը, շատ եմ սիրում։ Ծափահարություններ այս հոյակապ զույգին։ Փահլևան ավտոտեսուչը վաստակեց 64 000 դրամ։ Իսկ մենք կհանդիպենք Որ ասում է, Փահլևանը Փահլևանս քեզ շատ ա սիրում։ Մամ ջան, փեսա ջան։ Օֆ, ախպեր ջան, ասեմ, ինչի աղբան խոր։ Ինչի։ Ասեմ, խելերանք, մի ավտոն չկա որ կանգնեցնենք, նախ մեկ։ Նստած երկեն։ Երկու օր առաջ մի հատ շիսոտ եմ կայնացրել։ Չէ։ Շիսոտ, իսկական է, խաղալիքի չէ որ ունի Հա։ բերվանքը։ Հետո։ Իսկական է։ Իջա միջից տաղեն, ասեմ էլի։ Հա։ Չեմ կրնա չսեմ, բայց ասեմ, ասեմ, հիմիկվա այդ աղա շոֆերները քեչեցել են։ Չկա, ռետքի են, հա։ Տղան իջավ, ասեց, ես եմ, մի 100 դոլար կանեք ու դա կսես, ստեղից երթամ ես, ախպեր ջան։ Տվեց։ Տվեց։ Ակու կաբին գնայես, շորերին գնայես, ավտոյին գնայես, մեջը գնայես։ Իջավ ու սկսեց լացեղնելը։ Հա։ Կազինոն կրվել եմ, ախպեր, հա, հացը բանով կառնիմ, պարտքով։ Տեսա, որ ես են լավ հարիկների չեմ, էլի, Հա։ գոնե 1000 դրամի պատմությունը։ Տեսնեմ կուզե բարտեր են այդ 1000 դրամը։ Բարտեր։ Դե սոսեմ են խելառի համար բարտեր։ Սոս խելքին է մնացել որ 1000 դրամի համար մի հատ աբարիկ, աբարիկի չեք տան, այ քեզի բան։ Գոնե տվածը բանի պիտանի էր։ Հա, հա, դու գոնե։ Ասեմ, Սա։ Մոդս է։ Հա։ Տեղ, սես տեղի գործ կենեմ։ Սես տեղի գործ կենեմ, ախպեր ջան։ Դե այս տեղը, Հա։ սիկ մի հատիկ եմ գխմես, սաղ ցավերդ կանցնի։ Մի հատ եմ խմել եմ։ Ճիշտ է, ճիշտ է, քչեմ դառն է, դառնոտ համ ունի, էլի։ Հա։ Բայց մի հատ եմ խմել եմ, ահագին օգուտ է։ Դու մի ես խմեմ, ես вообще սիրեմ գելի ծերի տեղեր խմել, դու լա, դու լա, լա։ Լավ, լավ։ Դու լա, դու բայ։ Խմե, մի հատ լավ, մի հատ եմ կթողնեմ, մի հատ եմ կթողնեմ, խմե։ Էլ մի երկու Հայ տղա։ Ինչ է։ Ինչ չի։ Ինչ է։ Անտիտարական։ Է, ինչ։ Ինչ դե ինչ խմել ես սորի։ Հա։ Խմել ես ու սաղ ես դու։ Չմեռած տեղն է։ Հայ տղա, գիտես ինչ կնշանակի դիք։ Ինչ։ Անտիտարական, այսինքն, տարականն է, սատկացանելու տեղ է։ Ադե հանակ կենես է։ Հելենձի նայ։ Չես էն է։ Չէ։ Վայ քեզի բան։ Անտիտարական, հա։ Հա, հələ մի րոպե, մի րոպե։ Ինչ է։ Այստեղ քու բախտդ բերես, բախտդ բերես, նայ։ Հա, նիկա ռեկլամ են երևի այդ։ Լսե դե վայա։ Գրած է Գոդենտո 1960 գոդ։ Գոդենտոնով է։ Հեղինակն է, այսինքն 1960 թվին էս տեղի սեռոք անցել է, շտտ տեղ բախտդ բերել է, բացի ես ինչ, ես ինչ կենեն, այ մարդ, ես ինչ մնացել էր դի գելի, մեր վրա մահափորձ։ Գիտեն դե մեր գործը հեշտ գործ է։ Հա։ Մենք ռազմաճակատի առաջի գիծն ենք։ Ապրիս։ Եղավ ախպեր ջան։ Մեզ փոխանակ հերոսի կոչում տան, վերեկս մահափորձ կկատարեն, հա։ Ար, ար, շուտեմ շպրդե, քանի չես շշկռվե, երկրորդն է խմես, թե չէ վсё արդեն։ Որ շպրդեմ։ Շպրդե։ Դու հազիվ կબել է այդ ցավը տանում։ Քանի հատ էր մեջը։ Ես հատ։ Կեցի։ 1 2 3։ 19։ Էսան չէ մի հատ խմի, չէ, քիչ կեղնի։ Ինչի քիչ Քիչ կեղնի։ Ինչի քիչ կեղնի։ Տանել, լցե զոնկիջիս չայի մեջը։ Այս քիչ կեղնի, ես գիտեմ։ Դու քիչ չեղնի, ախի տանից։ Ա, ցավը տանում։ Մեկ այնտեղ եմ տարել 20 հատ, լցե խմեց, հեչ բան։ Հեչ բան։ Հեչ բան չեղա։ Եղունգը սևցան, քաշին քանուկ սետրց։ Ու ես էլ հիսուկ, բայց ինչ իմանան գնում, թե բայ։ Չգիտեմ, Քույրեր եւ եղբայրներ, բոլորս դեպի ազատության հրապարակ։ Է։ Հայաստանն առանց իշխանավորների, իջեցնենք ջրի վարձը, իջեցնենք հացի գինը, յուրաքանչյուր հային մեկ ջիպ, ազատություն Սադամ Հուսենին, ազատություն Սադամ Հուսենին։ Բայց Սադամ Հուսենին չի ազատել, հա։ Քույրեր եւ եղբայրներ, բոլորս դեպի ազատության հրապարակ։ Ազատություն Սադամ Հուսենին։ ԱՄՆ, զորքերը դուրս բեր Իրաքից։ Իջեցնենք ջրի վարձը, իջեցնենք հացի գները, յուրաքանչյուր հային մեկ ջիպ։ Հայաստան առանց իշխանավորների։ Արի ազատության հրապարակ լիճի։ Օ, քեզի նորություն։ Քույրեր եւ եղբայրներ, բոլորս ազատության հրապարակ։ Ազատություն Սադամ Հուսենին, իջեցնենք ջրի վարձը, իջեցնենք հացի վարձը, յուրաքանչյուր հային մեկ ջիպ։ Ազատություն Սադամ Հուսենին։ Բոլորս դեպի ազատության հրապարակ, բոլորս դեպի ազատության հրապարակ։ Տոլոկեցի։ Դու ես խելառակ։ Դուք իրավունք չունեք։ Դուք խախտում եք իմ ինքնարտահայտման իրավունքը։ Ես կբողոքեմ Եվրոխորհուրդ։ Հա, տեսար, հələ մի րոպե մել։ Ախպեր ջան, էդ որ էսա ռադիոդառը ընկել ես տռասները, ազատություն Սադամ Հուսեյնին։ Ես եմ ազատություն տվողը, հա։ Կա տղա ես գնա Բուշիկին ըսա։ Այդ դեպքում բռնիր։ Այդ դեպքում ինչ կարծիք եք Հայաստանի ներկայիս իշխանությունների վարած անհեռատես քաղաքականության վերաբերյալ, երբ Հայաստանի միկրո եւ մակրոտնտեսական ցուցանիշները, բազիսը եւ վերնաշենքը, սալտո եւ բալանսը խառնվել են իրար եւ վերջապես ինչու է բարձրացել Երևանի բնակարանների գները, հա։ Այդ ցավը տանին ինչ այլ բռնելը։ Դա ինչ միկրո, ինչ մակրո, ինչ բալանս, դա ինչ Երևանի տան գին, դու խելառ ես ինչ ես։ Ի։ Ես մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ասա։ Սորով էստեղ չխոսաս։ Էս անդեր ինչ է, միկրոֆայտոն է, պատիֆոն է, սոս, դե միտինգ չի կարելի, ախպեր ջան, վայ, վարը դե։ Դուք խախտում եք իմ մարդու իրավունքները, հասկացա՞ք։ Ահա, մահակների միջոցով ցանկանում եք բռնարարքներ գործադրել իմ հանդեպ, այդ չի ստացվի, չի հաջողվի։ Ես ազատ անկախ քաղաքացի եմ և պետք է երգեմ Գաուդեամուս Գաուդեամուս։ Ստոպ հələ, ախպեր ջան, մի րոպե, մի րոպե, հանգստացեք հələ։ Դու քաղաքապետարանից թույլատրություն ունիս, որ այստեղ կրնաս միտինգ անել։ Ոչ, չունեմ։ Ես ազատ անկախ քաղաքացի եմ, իմ երկրում եմ գտնվում և որտեղ ուզենամ, այնտեղ կերգեմ, կպարեմ, թեկուզ հենց այս ճանապարհի վրա։ Մի րոպե, չէ, որ չունիս, էդի, հա, համեմատ չի կրնա ուտեղ ինչ ուզենան, ախպեր ջան, ասիկ շատ կարևորագույն ճանապարհ է, ստեղ ամեն մարդ չի կրնա այս ճամփեն փակի իր համար միտինգ անել, յա։ Եղավ, ախպեր ջան, սիկ շատ կարևորագույն ճանապարհ է, այստեղ պարելու համար չէ, երգելու պարելու համար բեմեր կան, պորա, հրապարակներ կան, գնա այնտեղ ինչքան կուզես պարե, յա։ Ձեզ երբեք չի հաջողվի բռնանալ ժողովրդի ազատ անկախ պարելու կամքի վրա։ Այլ շուտով մերոնք կգան Եվրոխորհրդից, այն ժամանակ դուք կտեսնեք։ Հա, Եվրոխորհրդից որ եկան սերոնք, կսես որ այդ երգի պարի թամադին է բերեն, ստեղ ասները լավը չեն։ Ճիշտ չէ, Լյուդվիգ։ Ինչ է։ Սեմ ճիշտ չէ, Լյուդվիգ Իսկանդարովիչ ջան։ Իսագուլովիչ ջան, հա։ Իսագուլովիչ։ Բերե, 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 հերիք չէ, դուք սահմանադրական կարգը խախտել եք, մի հատ էլ երթևեկության կանոններն եք խախտել, դուք շատ ներողություն, վարորդական իրավունք ունի՞ք։ Ես ազատ երկրում եմ ապրում, իմ ազատ երկրում, և ոչ ոք իրավունք չունի ինձ իրավունք տալու, որ ես մեքենա վարեմ։ Ես ինչ ուզենամ, էն էլ կանեմ։ Դու այ ցավը տանում, քուսելով է դες, երկրի մեջը պիտի կարգ ու կանոն չեղնի, հա։ Ով ինչը կուզենա քշի, հա, առանց պրավա, առանց բան, հա, էդ է ձեր ուզածը։ Բա, էդ կարգ ու կանոնը մենակ էս հասարակ ժողովրդի գլխին ա կոտրվում, էդ ինչի իշխանավորներից մեկին չեք կանգնացնում ու պրավա չեք հարցնում, հա։ Հա։ Ինչ դե, ինչ խոսաս, եկուսոր դու եղար իշխանավոր, քեզի կթվա էսքան էշ եմ, հա։ Դի քեզի կանգնցնեմ, սեմ պրավե դուրա, դու ես ես, վայ, գոյիշնիկ ջան, ներողություն, մոռացել եմ, մի հատ մե վրես ակ կրե։ Դուք մոռացի, այդպես բան չկա։ Այ, սպասեք, կգա ընտրությունները, մենք կհաղթենք, նոր այն ժամանակ կտեսնեք կարգ ու կանոնը որն է։ Ես ազատ անկախ Հայաստանի արմատախիլ կուսակցության լիդերն եմ։ Ես 10 նմանատիպ կուսակցություններ եմ ստեղծել։ Ուզում եք գաք մտնեք իմ շարքերը, հա։ Չէ, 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 нет, չէ, нет, մեզի պետք չէ տես կուսակցություն, կայշինգ կուսակցությունը դուք մեկն է։ Ունենք։ Յա, մեր շոֆերները, էդ է մեր կուսակցություն։ Հա։ Լսեք, եթե ինձ քաղաքական հալածանքի ենթարկեն, դուք ինձ կվերցնեք ձեր կուսակցության շարքերը, հա։ Չէ, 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 տնը մեր Փահլևան, չէ, սեցի։ Չէ, սեցի։ Մեր մոտը կոնկուրսը հարածենի շատ մեծ է, տեղ սատար չկա, ախպեր ջան։ Հա։ Այդ դեպքում ես ձեզ համարում եմ ժողովրդի թշնամիներ։ Իշխանափոխությունից հետո ես անձամբ կզբաղվեմ, որպեսզի ժողովրդին համոզեմ ու ասեմ, որ պետավտոտեսուչներ մեզ ընդհանրապես պետք չեն։ Ինձ թվում է, ժողովրդին էս միտքը դուր կգա։ Ով ինչպես ուզում է, թող քշի։ Ով ինչը ուզեցավ քշեց, որ էս օրինակ, հասկնաս, այ ցավը դու ես մեր հացին կուզես, վայ, սեղնից։ Հանգիստ, հանգիստ, բարևալ, հանգիստ, տացի, տո, տոսի գով է, տես, գալես դու իսկ վախենաս, տոսի գով է, ու իշ կռնային որ մեր հացին է, վայն է, հանգիստ։ Այ ընտրությունները կլինեն, նոր կգանք իշխանության ու կտեսնեք ով ով է։ Տո լսե, ընկեր ջան, ամիսը, եկա մարդ ես։ Ու դու մի չի, մի չգիտես, թե ընտրությունն ինչի համար է, հա։ Այդ ձեր նմաններն են, որ խայտառակում են մեր ազգն ու մեր երկիրը։ Փոխանակ գաք, կանգնեք կողքներս, ամեն ինչ հումորի եք վերածում։ Ոչինչ, մերոնք դեռ կգան, մերոնք կգան ու կտեսնեք։ Տո ձերոնք ով են, է։ Մերոնք։ Հա։ Մերոնք են։ Հա, դու գիտես որ կսե վերև կրակ են, մերոնք են, վար կրակ են, մերոնք են, Զանգեզուրը տեսել ես։ Ֆիլմը նկատի ունեք, Հա, այո։ հա։ Տեսել եմ։ Հա, Խաչատուր Աբովյանն է կրել, հա։ Ինչ կապ ունի։ Դու նման ես իրան։ Հա։ Ինձ էլի են ասել, որ ես նման եմ մեր ազգի լավագույն գրողներից մեկին՝ Խաչատուր Աբովյանին։ Չէ, դեմքով նման չես։ Կարող է Խաչատուր Աբովյանի պես մի օր տնից դուրս գաս ու այլևս չվերադառնաս։ Դուք ևս մեկ անգամ ինձ ապացուցեցիք, որ մեր գործը արդար է։ Ոչ մի քաղաքական ռեպրեսիա մեր վրա չի կարող ազդել, որովհետև մեր գործը արդար է։ Մենք արդար ենք։ Գաուդիամոս իգիտուր, Ջան, տո լսի, բայ, լսի, ես լսի։ Անունը դիշխի։ Իմ անունը տարածված է ժողովրդի մոտ։ Յո։ Բոլորը ինձ ճանաչում են, բայց ձեզ երկուսից ևս մեկ անգամ չեմ զլանա ու կասեմ իմ մականունը։ Իմ մականունը Սոխ է։ Ույ, քույս, չու։ Սոխ։ Այո, սոխ։ Հələ մի րոպե, դու այ ընկեր սոխ ջան։ Հայաստանի մասին խոսայր, հələ դիք մեկ երբեմ հասցանք։ Բայց դու ի՞նչ գործ ունիս Սադամ Հուսեյնի հետ։ Ախր դու չգիտես, որ այդ մարդը իրա ժողովրդին այսպես ճնշած է պահել։ Կեսը ծրած։ Բը։ Դու շատ լավ էլ արել է։ Ժողովրդին սկզբից պիտի ազատություն տաս, հետո վերջում։ Իը։ Ճնշես։ Այո։ Դու սոխ։ Էդ ի՞նչ խաղա, որ Սադամ Հուսեյնին պես գովերգ ես, հանես կասենես, չգիտեմ, կողմնակից ես, մեր իշխանավորներին էլ դեմ ես, անուն կկպցնես, է՞։ Դա իմ քաղաքական պլատֆորմն է։ Դուք միևնույնն է, ոչինչ չեք հասկանա։ Իո։ Հա, դուրս։ Ո, գնա, քելը։ Քելը, քելը։ Քաղաքական պայքարը շարունակվում է։ Բաբա, լավ կդարե, գիտես։ Բոլորս դեպի Ազատության հրապարակ։ Քույրեր եւ եղբայրներ, բոլորս դեպի Ազատության հրապարակ։ Ազատություն Սադամ Հուսեյնին, ԱՄՆ զորքերը դուրս բեր Իրաքից, իջեցնենք թրի վարձը, իջեցնենք հացի գները, յուրաքանչյուր հային մեկ ջիպ, Հայաստան առանց իշխանավորների, ազատություն Սադամ Հուսեյնին, բոլորս դեպի Ազատության հրապարակ, բոլորս դեպի Ազատության հրապարակ։ Տեսա՞ր էլի, էս սկլերոզը սաբանեց, էլի մոռացել է էս, որաշկես էլի մոռացել։ Դու вообще, вообще։ Է, ախպեր ջան, Փահլևան ջան, տեսնիս ինչ կատարվի։ Սոնք էլ իրանց էս խելքով կուզեն իշխանափոխություն անեն։ Ծո, ցավը տանու, խասյաթ է դարե, խասյաթ։ Էս մեր ազգը անընդհատ կուզե իշխանափոխություն անե։ Ով կուզե եղնի, մեկ է դժգոհ պիտի եղնի։ Դժգոհ, տես չէ, Հենրիկ Իսագուլովի ջան։ Լյուդվիգ։ Հա, Լյուդվիգ, Լյուդվիգ, այ մատ անունը չի գտել անունը։ Կարելի է, շեֆ։ Յա։ Այ։ Բարև։ Բարև, Փահլևան ջան։ Էս ինչի է կանչե, խաբար ես։ Չգիտեմ, ինչի է կանչե, բայց էլի վրեդ կատղած էր։ Իմ վրես։ Հայմա թող պարապ մնա վրես, բողոք կկրի։ Էս մեր ժողովուրդն զատո Աստված տվեց չի խնայե, պարապ ու պարապ են։ Էս շեֆը դուր է։ Դու մենակ ստեղ եղի։ Որ վերևից զանգին ու հեռախոսը շոլո պլացի գլխու ծազի, ծազ մեկը չխանդայ, գլխարկը վերցրեց ու գյուլի պես թռավ տուս։ Հաստատ կանչել են կլիզմի։ Այդպես, այդպես։ Ախ։ Կնայես։ Էլը կեց։ Փահլևան, ի՞նչ կենես։ Փահլևան, Փահլևան, լավ տղա, համի։ Համի, Չհասկացա, մի րոպե։ Չէ, անի շեֆի աթոռի վրա աչք ունես։ Չկարող է շեֆը դες աթոռով է ցանվե։ Շատ գեղեցիկ եւ հմայիչ մի օր կարող է ես նստիմ այս աթոռին։ Հա, ինչ, այսիկ գործ է, այսիկ։ Էհե, ինչ։ Մարդ կզգաս քեզի։ Կզգաս մարդ քեզի։ Լավ է, չէ։ Ուրեմն դու Ուրեմն աշխատես իմ աթոռի վրա, հա։ Ու պլյուս դրան էլ ասում ես չորս հատ կոֆե։ Բերի, շեֆ։ Ոյ, շեֆ ջան, ես ինչ կուտա, ես կան, դու ես ով եմ որ կուտակը փորեմ, ցավը տան, դու ես կան բոյ ունիմ որ, ես տակը փորեմ, այ, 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 Լյուդվիգ Իսկանդարովիչը փորում է, Իսագուլովիչը, ինքը կրնա կուտակը փորե։ Լյուդվիգ Իսագուլովիչ։ Ջան, ջան։ Ջան։ Ես արդեն դու էլ ես անցել ընդդիմության շարքերը։ Դու չէ, շեֆ ջան, դու ես, հա, հասկացա, բոյով, բոյով եմ, բայց ես խում մտքան բոյով չէ, որ կուտակը փորեմ, շեֆ ջան, դու, ախր, դու հանակ կենենք, շեֆ ջան, դու ամեն ինչը լրջի ես տվել, ես ինչ կենեմ կուտակը Ես, հանակ կենենք, շեֆ ջան, կատակ կենենք, հա, շեֆ ջան, նստի, նստի, շեֆ ջան, նստի, ես, կարևը քանդվել է, շեֆ, հələ։ Հələ։ Նստի, շեֆ ջան, նստի։ Նստի։ Հա։ Շեֆ ջան։ Փափուկ է։ Փափուկ է, շեֆ։ Տեսել ես, որ սպես է, շեֆ։ Իր տեղը։ Ա, չէ, չէ։ Կարգին դիր։ Ա, մեր երկրի օրին էսպես կերտա։ Հա։ Տես։ Փափուկ է, հա։ Այ փափուկությունն է դու այն ժամանակ կտեսնես, հա, երբ որ ասֆալտի վրա կսկսես փող մուրալ, որ գործից քեզ կհեռացնենք։ Ինձի՞։ Եվ ո՞ր մեղքիս համար, շեֆ ջան։ Այն մեղքիդ համար, որ ընդդիմության լիդերին կանգնացրել ես ու սպառնացել ես։ Ջրցան մեքենա ես օգտագործել ու մեկ էլ էլեկտրամահակներ ես կիրառել։ Իո, էս մեր գայշնիկների փեդերը արդեն էլեկտրական են։ Ինչ ես քեզ ապուշի տեղ դրել, չգիտես խոսքը ինչի մասին է։ Դե, հա, այ ցավը տանի ինձ, ունի ջրցան մեքենա։ Չգիտեմ, կարող է պարտքով ես վերցրել։ Պարտքով։ Լյուդո ջան, Լյուդվիգ Իսկանդարովիչ ջան, խոսա ջուրն առը բերանդ կանգնես, չես տեսնի ինչ կսարքեմ մեր Դո շեֆ ջան, вообще-то Փահլևանը ճիշտ կսե, մեզի հորի ջրցան մեքենա, դուք օրտաս դու պետք է տաս, ես вообще կյանքիս մեջ դու չեմ տեսել։ Հա, շեֆ ջան, իբր ջուր կա, լողանք, հələ մի հատ ջուր ցանենք։ Բայց դու գիտես ես քանի տարի չեմ լողացել, մի որ ամիսն է, նայ։ Լսի, այ Եղցեանդր, այդ մարդուն չես սպառնացել, չես ասել, որ մի օր կարող ա տնից դուրս գաս ու էլ հետ չվերադառնաս, հա։ Իղցեանդր։ Իղցեանդր, բութ, Իղցեանդր, կինոյի հերոսը, որ համ ցամաքում ապրում, համ ջրում։ Իղցեանդր բութը։ Իղցեանդր բութը ես չեմ տեսել, շեֆ ջան, ես մեր գործը թողնենք մեկ տելեզվոր նայենք։ Այդ մարդուն չես սպառնացել, չես ասել, որ կարող ա մի օր տնից դուրս գա ու էլ հետ չվերադառնա, հա։ Դո շեֆ ջան, ես այդ մարդուն պրոստ ասել եմ, որ ինքը նման է Խաչոյին, Խաչատուր Աբովյանին։ Մնացածը իր ֆանտազիայի զորին է տվել, շեֆ ջան։ Խաչատուր Աբովյանին։ Հա։ Բա ո՞ւմ ես նման։ Ինչ։ Միխոլկո Մակլային։ Էդ ինչ թազա քեֆիր է, շեֆ։ Ինչ ես քեզ ապուշի տեղ դրել, շուտ կռոխվի։ Ու ես խեն եմ, շեֆ, սկսել ես ֆրանսերեն խոսալ։ Լսի, հա։ Ախր այդ մարդը ձեր խոսակցությունները լռի ձայնագրել է, հասկանում եք, ու խոստացել է, որ հաջորդ օրը հեռուստատեսություններին պիտի բաժանի ու թերթերին։ Պլյուս դրան Եվրոխորհուրդ է ուղարկելու։ Վայ, սա Եվրոպայում էլ ցույց մի տա, շեֆ։ Լսի, ապուշ, միջազգային սկանդալի մեջ ենք մտնել։ Բայց շեֆ ջան, ես զարմանամ գտե, այդ հանդես շունը, այդ դիկտաֆոնը որտեղ էր պահեմ, ես չեմ տեսել, հա։ Չգիտեմ։ Հիմա մտածեք, ոնց պիտի անենք, ինչ պիտի անենք։ Ավտո։ Խոսա, Փահլևան։ Շեֆ, դիկտաֆոնը ինչ ավտո է։ Չի, ապուշ, ձայնագրման սարք է։ Ձայնազրկման ակտ։ Փահլևան։ Այ ինչ խոսամ, շեֆ ջան, դու այդ մարդու անցական անունը գիտես։ Չէ։ Սոխ, զուր, Տասնեմ։ Տասնեմ։ Այ ինչ կա։ Ինչ։ Ի։ Այ, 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 ավտոն առե, էլ է ընկել է ռուլիստները։ Ժողովուրդ ջան, հացը էժանցնենք, ջրաչափ չտնենք, ջուրը էժանցնենք։ Հա, յուրաքանչյուր հային մի հատ տրոլեյբուս։ Պռաբուս, պռաբուս։ Հա, պռաբուս, պռաբուս։ Ազատություն Սուդան Հուսեյնին։ Այ ինչ կա դրանից։ Դու խոսա։ Ինչ կա դե։ Շեֆ, ուրեմն մենք մեր գործը թողնենք, երթանք դե պարենք, հա, տաշ, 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 տաշ։ Եղավ։ Դու գիտես նոքի չկհամոզեն, շեֆ, դու չգիտես։ Հա։ Համոզում։ Հա։ Շեֆ։ Էլե։ Շեֆ, կարող է դու էլ ոնց այդպես մոտիկ ես միտինգներին, բաներին, կերե։ Միտինգներին կերտաս, կերե։ Այ դե։ Ինչ։ Ես միտինգներին ինչի պիտի մասնակցեմ, հա։ Ինչի։ Գործս ունեմ։ Պադավատի մեքենաս ունեմ։ Սեփականն է կա, սեփականն է։ Աղջկա ավտոն։ Փահլևան։ Տաչեն։ Փահլևան։ Ասեմ։ Դու են ասա։ Էդ ինչ է խաղացել ես խեղճի գլխին։ Ինչ է խաղացել։ Թող ինքը խոսար էլի։ Լսողն ով էր։ Ինչ եք դե լսողն ով էր։ Ես ու ինքը։ Ով։ Ինքը։ Չենք լսել։ Դու գիտես ինչը կհամոզեն, էլի կկրկնեմ, դու գիտես ինչը կհամոզեն։ Հա։ Բես համոզելով կտանի նոր։ Խոսա, Լուդվիգ։ Շեֆ ջան, вообще-то մենք առանձնապես բան չենք երել։ Այդ մարդը ես զարմանում եմ, ով է իրան իրավունք տվել, եկել ճամփեն փակել էր։ Մենք ընդամենը այդ մարդուն բացատրեցինք, որ դու խախտեք սահմանադրական կարգը։ Դու սահմանադրություն կարդացել ես։ Դա դու սահմանադրություն ես կարդացել։ Որ հələ այդ մարդուն էլ ասում ես, որ սահմանադրական իրավունքները խախտել է։ Էլի մի րոպե, շեֆ, որ այդ մարդուն էլ ասում ես, որ սահմանադրական իրավունքները խախտել է։ Բա որ Եվրոխորհրդից գան։ Ստոպ, բա որ Եվրոխորհրդից գան։ Ինչ պատասխան ես տալու։ Ինչ պատասխան ես տալու։ Քեզ էլ ա վերաբերվում։ Չէ, չէ, բայց քանի իրար հետ ենք։ Չէ, նայ, ահա։ Չէ, մադակ չկա, մենք մեր ոնց ենք։ Էդ Եվրոխորհուրդը մեր խելքի բանը չէ։ Մենք չենք կրնա իրանց պես ապրենք։ Չէ։ Հա, լավ։ Այդ մեկը դուրս եկավ, բայց այդ խնդիրները մեր լուծելու խնդիրները չեն։ Դուք ավելի լավ է մտածեք այս շիլափլավից ոնց եք դուրս գալ։ Եվրոխորհրդին ինչ ենք պատասխանել։ Փալևան, մտածի, թե չէ աշխատանքից կազատեմ։ Բես Իսկանդարովիչը։ Լուդվիգ Իսագուլովիչի հարցը կքննենք հետո։ Մոռանում եք, որ շեֆը սիրում է փուլ առ փուլ հարցերը լուծել։ Ուրեմն մեր սոխի մերեսից ինձ գործից պիտի հանեք։ Նա, ես էլ կերտամ ընդդիմության շարքերը։ Էդ վաղ տեսնիք, թե ով է Փալևան Իգիտովիչը։ Եղա։ Էդ վախացնում ես։ Դու ինչ եմ, շեֆ ջան, ինչ եմ։ Մեկ էլ ուզիկի մերեսից գործից կհանեք։ Հեսա ինչ եմ, երտամ են եմ։ Քո միակ փրկությունը, Փալևան, որ գնաս որևիցե հեռուստաընկերություն, խնդրես ուղիղ եթեր ու ժողովրդին պատմես, թե ոնց է եղել իրականում։ Հետո քո տեսանկյունից քո կարծիքը կհայտնես վերջին քաղաքական զարգացումների մասին։ Շեֆ ջան, ինձ կռիվոյ եթեր չեն տա, ուղիղ եթեր ոնց կտա։ Այդ հարցը արդեն լուծել ենք։ Շեֆը զանգել է Շանթ հեռուստաընկերություն ու քեզ հրավիրել են այնտեղ բանավեճի։ Վիճեմ պտի, շեֆ, ում է։ Նվերի։ Նվեր պիտի տան։ Այ տղա, բանավեճի մեջ պիտի մտնես։ Գնա պատրաստվի բանավեճին։ Ածի ցույց պիտի տան։ Ազատ է, գնացեք։ Ա, շեֆ ջան, ադի գնացեք։ Ար։ Շեֆ ջան, կարելի է։ Ինչը։ Այդ էլեկտրական մահակը։ Վերցրա ու գնա պատրաստվի բանավեճի։ Շատ շնորհակալություն, շեֆ ջան։ Փալևան։ Ո՞վ է։ Ինչ։ Գնա։ Բարի երեկո։ Շանթ հեռուստաընկերության եթերում կրկին հեռանկար հաղորդաշարն է։ Եւ այսօր այս մեր տաղավարում իմ հյուրերն են պետավտոտեսչության աշխատակից պարոն Փալևան Ճղճիմյանը, Ճղճղյան, Ճղճղյան, Ճղճղյանը, ներողություն, եւ ընդդիմադիր գործիչը պարոն Դիք ազգանուն չունի, մեկ է։ Ժողովրդի լայն զանգվածները ինձ գիտեն որպես սոխ մականունով։ Ուրեմն Կխնդրեի, որ դուք նույնպես ինձ կոչեք այդ անունով։ Շատ բարի, շատ բարի։ Եւ Արմատախիլ կուսակցության նախագահ պարոն Սոխը։ Եւ առաջին հարցս ես ուզում եմ տալ մեր հյուրին, պարոն Սոխին։ Ինչի՞։ Մի րոպե, մի րոպե։ Պարոն Սոխ, դուք հանդես եք եկել հայտարարությամբ, որում նշում եք, թե պետավտոտեսչության աշխատակիցները ձեր նկատմամբ օգտագործել են ջրցան մեքենաներ եւ էլեկտրամահակներ։ Կարող եք բացատրել ինչ է եղել իրականում։ Այո, ասել եմ, կասեմ ու հիմա էլ պնդում եմ, որ մենք, մի րոպե, Մե, գիտե արաղ է, գիտե։ մենք խաղաղ երթ էինք կազմակերպել Երևան քաղաքից դուրս տանող ճանապարհներից մեկի վրա։ Եվ այս սուբյեկտը եկավ եւ փակեց մեր ճանապարհը։ Ինչ, ինձ հետ սուբյեկտ։ Ո՞վ է, ես եմ սուբյեկտը, դու ես այդ սոխ։ Հա, տեսաք, տեսաք, պարոն հաղորդավար, հենց հաղորդման սկզբից ուզում է ահաբեկել իմ անձը։ Յո, յո։ Չի հաջողվի, չի հաջողվի։ Լավ, լավ, եկեք Ես չեմ պատրաստվում բանակցություններ վարել այս օպոնենտի հետ։ Ես էլ չեմ Սա ուղղակի քաղաքական կոնսուլտացիա է։ Լավ, լավ, մի րոպե, մի րոպե, եկեք չշեղվենք։ Ես իմանամ, թե հարց պիտի տաս մնամ, թե չպիտի հարց տաս, ես էլի մեր տեղ։ Բայց մի շեղվեք։ Ես շարունակեմ, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանգստացեք, մի րոպե, ընկերներ, ընկերներ, անպայման ձեզ հարց կտամ։ Դուք շարունակեք։ Այո, ես թույլ եմ տալիս, շարունակեք։ Շարունակեմ, շնորհակալություն։ Մի ղժա, այստեղ խուլ մարդ չկա։ Ես չեմ ղժում, ես ուզում եմ իմ միտքը ավարտեմ։ Իսկ դուք թույլ չեք տալիս։ Խնդրեմ։ Շարունակեք, շարունակեք։ Շարունակեմ, շնորհակալություն։ Կես ժամ է ջուր պիտի խմի, հա։ Նա տեսնում եք։ Շարունակեմ։ Շարունակեք։ Շնորհակալություն։ Ուրեմն, մենք խաղաղ ցուցարարներս գնում էինք, եւ այս սուբյեկտը, պետավտոտեսչության աշխատակիցները շալարերով փակեցին մեր ճանապարհը եւ հրահանգեցին ցրել մեր ցուցարարներին։ Մեր ցուցարարներս որ խաղաղ, հանգիստ։ Մի րոպե, հանգստացեք, հանգստացեք։ Պարոն Փալևան, Ճի՞շտ է, որ դուք փշալարերով փակել եք խաղաղ ցուցարարների ճանապարհը։ Միտիկ ինձ հարց կու տաս։ Այո։ Հələ հարց արա։ Պարոն Փահլևան, ճի՞շտ է, որ դուք փշալարերով փակել եք ճանապարհը խաղաղ ցուցարարների։ Հա։ Ես մի հարցում կրնամ տամ էս մարդուն։ Այո, անպայման։ Ընկեր ջան, սուբյեկտ, դու կարող ես թագավորական ծագում ունիս, հա, ազնվական ծագում ունիս։ Ոչ։ Հəbə, ինչ։ Ես հասարակ հայ գյուղացու զավակ եմ։ Հասարակ։ Այ հայ գյուղացու զավակ ջան։ Որ դու հայ գյուղացու զավակ ես, ինչի երրորդ անձով կը խոսաս քու մասիդ, հա։ Դու այնտեղ դու աննամուս, հələ ինձ նայ, ինձ նայ։ Այնտեղ բացի քեզնից մարդ կար, հա, որ քեզ երկիրեմ ժողովուրդ կար, հա, մարդ կար։ Պատասխանեք։ Մեզ ասելով հարգարժան միլիցիոներ, ես նկատի ունեի ժողովրդի լայն զանգվածներին, որոնք գալիս են իմ ետևից, որոնց շնչառությունը ես զգում եմ իմ թիկունքից, այս վզակոտիս եմ զգում։ Մի րոպե, Միևնույն է, դուք դեռ չեք հասկանալու, չեք հասկանալու, Մի րոպե, շնորհակալություն, հանգստացեք, հանգստացեք։ Պարոն Փահլևան, արդյոք հնարավոր չէր մինչև ջրցան մեքենաների օգտագործելը փորձել երկխոսության ճանապարհ գտնել, ընդհանուր հայտարարի գալ մեր ընդդիմադիր գործչի հետ։ Միտիկ ինձ հարց կու տաս։ Այո։ Այդ ցավը տանի։ Ինչ ջրցան մեքենա։ Ջրցան, ջրցան։ Այդ ցավը տանի։ Ինչ մեքենա։ Դու ես ոնց վրա ես չեմ տեսել, ես չգիտեմ մտիկ ինչ բան է, իսկ այդ էլեկտրական մոհակները, այ ախպեր ջան, ես չգիտեմ մտիկ ինչ բան է, ես գնացել հատուկ հարցրել եմ իմ շեֆից, կսեմ շեֆ ջան, կարող է ես մեր ասում, ես մեր գայիշնիկների փեդերի մեջը հոսանք կա միացրած, պատկերացնում ես, հոսանք են, այսպես տզ։ Դոքսը չէ, այ կյանքիդ մեռին պես բան չկա։ Իսկ այդ ինչ սեցիր վերջը ինչ է մերը։ Ջրցան մեքենան է։ Ջրցան մեքենա, вообще ես չեմ տեսել։ Ես չգիտեմ այդ ինչ բան է։ Կարող է ասեք, որ էլեկտրամահակներ չեք օգտագործել։ Շտե նոր խոսացի էլեկտրամահակների մասին։ Կասետային ռումբեր էլ չեք գցել, հա? Պարոն միլիցիոներ։ Ախպեր ջան, երկու անգամ ինչ մեղքից թաքցնեմ, նեյտրոնային եղել է, սխմել եմ կնոպկեն։ Պատահական։ Բայց կասետային ռումբ ես չգիտեմ դա ինչ բան է։ Յա։ Չեմ տեսել։ Տեսնում եք, պարոն հաղորդավար։ Տեսնում եք, չէ՞։ Նա բռնել է։ Սա այդ մատով չխոսա։ Մատով մի խոսես։ Լավ, առանց մատի եմ խոսում։ Սա։ Պարոն հաղորդավար, նա բռնել է ամեն ինչ հերքելու ճանապարհը։ Սա մեր իշխանությունների որ որդեգրած քաղաքականությունն է։ Հերքել ամեն ինչ։ Իսկ այս պարոնը ընդամենը սովորական նիհիլիստ է։ Ինչ է։ Ինչի իստ։ Նիհիլիստ։ Նիհիլիստ։ Ինչ է։ Նիհիլիստ, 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 նիհիլիստ։ Դու նիհիլիստը դու ես այ։ Ինչ։ Այ ինչ։ Այ Եհովայի վգա։ Բերեք, բերեք չշեղվենք, բերեք չշեղվենք, պարոն Սոխ։ Ինձ հետաքրքիր է, դուք ձեր խաղաղ ցույցերի ժամանակ ինչ թեմա եք առաջ քաշել։ Շատ պարզ թեմաներ։ Խնդրեմ։ Հողը գյուղացուն, Հողը գյուղացուն։ Այ հողը աշխատանքը քաղաքացուն, Հայաստանը առանց իշխանավորների, սրանք բոլորը իմ սեփական մտքերն են։ Բարի։ Տեսնես։ Տեսնես ինչ խելացի մարդ եք, սրանք բոլորը իմ սեփական մտքերն են։ Դու քեզնից առաջնիկ Լենի պապիկն ես, հետո ո՞ր։ Լենին պապիկը։ Հա։ Ուրեմն Լենին պապիկը գրագող է եղել, նա գողացել է ուրիշի մտքերը։ Տեսա, Լենինին էլ գող անինք, ախպեր, հիմա սաղ յա գող են, յա այ գիտի Ստալին հոպար մեկ գլոխատ վերև հաներ, սուրեն պես թրաշեր որ գիտենա չորը թացի ճոգեր։ Այդ մենք ձեզ կթրաշենք, երբ գանք իշխանության։ Ինչ ենեք։ Երբ որ գանք իշխանության, բոլորիդ կթրաշենք, կվերացնենք ու ձեր պես հումանիստներին մեկ կախաղան կբարձրացնենք։ Հասկանալի է։ Քեզի ոգդի թրաշ է, Ձեզ չի հաջողվի, ոչ, ձեզ չի հաջողվի բռնանալ ժողովրդի ազատ կամքի վրա։ Պարոն հաղորդավար, մենք ընդամենը երգում պարում էինք։ Այո։ Մենք որևիցե վատ բան արել ենք։ Մենք ուզում էինք ուրախանալ։ Հələ մի րոպե, հələ մի հատ ինձ հարցրա, սա այս մարդը չի երգեր պարեր։ Ինձ հարցրա։ Ինձ հարցրա։ Հա, ինչու էր այս մարդը երգում պարում։ Հենչի, ախպեր ջան։ Հենչի երգեր պարեր, երգեր պարել կուզեր, քեզի արի տանեի մի հատ ծուրվիզ համոյի օբյեկտը, ախպեր, այնտեղ պարես, երգես, թե գլխու վրա ինքը գետին։ Տեսաք, չէ, տեսաք։ Էլի մականունավորներ։ Մեր իշխանության բոլոր ներկայացուցիչները, հատ հատ, բոլորը մականուններ ունեն։ Ահա, սա է, սա է մեր իրական իշխանությունների երկրի դեմքը։ Դեմքը, տեսաք, մականուններ։ Հա, մականուններ։ Տես ինչ խելացի, էլի կսեմ, շատ խելացի մարդ է։ Դու քու հետ սախտոր ես, սոխ ես, ինչ ես, դու պրտուչ։ Քուգդ ինչ է, մականուն չէ՞։ Քուգդ կարելի է, մեր ախպերությանը չի կարելի, հա։ Իմ մականունը նախատեսված է իմ կծու քաղաքական դիրքորոշման հետ։ Ես այդ կծվությամբ պետք է իշխանավորներին լաց հասնեմ, լաց հասնեմ։ Միևնույն է, դու չես հասկանա։ Зато թարդիման ազգ է։ Դու ավելի լավ է մի շեղվիր, ավելի լավ է պատասխանիր իմ մեղադրանքներին։ Պատասխանեմ, ախպեր ջան, քեզի չեմ ճանաչել ընդհանրապես։ Ծճան մեքենա չեմ օգտագործել, վրա։ Դրա ընդհանրապես չեմ օգտագործել։ Այն կասետավորը ռումբերն մեկ հացայի վրա ճիճիլները դուրս գան, ավելի շատ հետաքրքիր կերնիր։ Անունը ներվերից վրա կազդե, ինչցար, լավ է հիմի, ինչ է։ Կարող ասես, որ վարորդներից էլ փող չես վերցնում, օրը ցերեկով ռեկետ չես անում, հա։ Ինչ փող։ Ումից։ Վարորդներից, Ինչ վարորդ։ Ժողովրդի հասարակ զավակներից։ Ո՞ր ժողովրդից։ Մեր ժողովրդից։ Մեր ժողովուրդը ո՞վ է։ Հայ ժողովուրդը, հայ ժողովրդի հասարակ զավակներից, վարորդներից փող ես վերցնում։ Ինչ եմ անում։ Փող ես վերցնում։ Ումից։ Ժողովրդից, վարորդներից։ Ախպեր ջան, դու խելար չես, ես հնարավոր չէ, ես պես բան չեմ լսել։ Ախպեր ջան, դու պես բան լսել ես։ Հա, մի անգամ տեսել եմ։ Յա։ Հա, տեսա։ Սուտ կերն է, Ասա, ասա, խոստովանիր, վերցրել ես ժողովրդից, փող ես վերցրել։ Եթե վերցրել ես, ասա վերցրել եմ։ Նայ ժողովրդի երեսին ու ասա, որ վերցրել եմ։ Ու ասա, որ իշխանավորներն են քեզ ստիպել, որ դու ժողովրդից փող վերցրես։ Ասա, խոստովանիր։ Ինչ կսես, որտեղ ես եմ, որտեղ։ Այ այնտեղ։ Այնտեղ ինչ, ով է։ Նայեք, ասա, ժողովուրդը։ Ժողովուրդ ջան, այս մարդու յանը տարած է, ես այդպես բան չեմ լսել։ Չես լսել, հա։ Չէ։ Ես չեմ զառանցում, յանս էլ տարած չի։ Ինչի՞։ Ես անձամբ մի քանի անգամ 1000 դրամանոց եմ տվել քո կոլեգաներին։ Հայ ախպեր ջան, այսպես բան չեմ լսել։ Դե երդվի։ Ինչ անեմ։ Երդվի։ Երդվիմ, էլ իմ տեզեր դառնամ տեզերա գնաց։ Իշտիմ ջուրը դառնամ վադալազ։ Այ ցավը տանեմ, օրթուն կուդիմ, որ իմ ուրտքեր անցարե, որ իզ քիզ ուն չինչ պարտ չիմ։ Լավ է։ Չէ, ես այս պայմաններում չեմ կարող աշխատել։ Սա աշխատանք չի, պարոն հաղորդավար։ Ինչու՞ չեք միջամտում, ինչու՞ չեք ասում, որ իմ օպոնենտը փորձում է ամեն ինչ փակուղի մտցնել։ Ես կբողոքեմ Եվրոխորհուրդ։ Մի րոպե, մի րոպե։ Պարոն Փահլևան, եթե դեմ չեք, բերեք անդրադառնանք խաղաղ ցուցարարներին։ Այդ չի իրան որ հարցը կուտաս, ինչի՞ չես, եթե դեմ չեք։ Ինչ կուզես դու սա դեռ։ Հարցրալ ես քեզ հետո կխոսեմ։ Խաղաղ ցուցարարներին։ Ավելի ճիշտ, մեր սոխի կիրառված բռնություններին։ Ինչ բռնություն եմ օգտագործել իրա դեմ։ Իհարկե բռնություն ես օգտագործել։ Դու այդ ցավը տանում են ռադիոնարը ընկել է ուլիստերը, ազատություն Սուդամ Հուսեյնի։ Սուդամ Հուսեյնին ես եմ բռնել, ես պիտի ազատ թողնեմ, հա։ Մի հատ հարցրա էլի։ Լավ, մի րոպե, եթե կարելի է, եկեք հնարավորություն տանք մեր հեռուստադիտողներին հարցեր ուղղելու մեզ։ Ալո, դուք եթերում եք արդեն։ Բարև, Տիգրան Կարապետովիչ ջան։ Հա։ Վայ, ձեր կյանքին մեռնեմ ես։ Ես ողջունում եմ ձեզ և ձեր հյուրերին։ Մի րոպե, մի րոպե, երևի դուք սխալ եք զանգել։ Չէ, լավ էլ ճիշտ եմ զանգել։ Թողեք խոսեմ։ Հարցս ուղղում եմ ձեր երկու հյուրերին։ Այ ընկերներ, էս մեր ջրաչափերի հարցը ե՞րբ պիտի լուծվի։ Դու հերիք չեղավ, զզվեցեցիք, թողեցիք։ Քիչ մնա օդի վրա էլ վինտիլ կդնեք։ Բայց սոցիալական քարտերը ինչպե՞ղ կսեն։ Ինչ ֆիտուֆլիշկեք է։ Հեռուստադիտողը հավանաբար շփոթել էր հեռախոսը համարը։ Պատասխան է։ Ոչինչ, այդպիսի բաներ լինում է, ոչինչ։ Կա Ինչու պատասխանը, կտրեցիք կա կապը։ Ինչու չթողեցիք մարդը հանգիստ սրտով իր ասածը ասեր, որ սիրտը հովանար։ Ինչու կտրեցիք, հա։ Ես կբողոքեմ։ Եթե գաղտնիք չէ, ինչի համար կբողոքեք։ Չգիտեմ ինչի համար, բայց բողոքում եմ։ Ես կապ չունի։ Իմ պլատֆորմով այդպես է նախատեսված։ Պետք է բողոքեմ ամեն ինչի դեմ և ամենի դեմ։ Հեսա բողոքավոր ես էլի։ Անունդը դրել ես ընդդիմադիր։ Այ ցավը տանիմ, այ սոխ ջան, քչում համեստ եղի, այ ախպեր ջան։ Էլե ես քեզ ինչ ախպեր, էլե, դու ես զունում քո պես մենթերին գիտես ինչ է անում, է։ Լսար, ախպեր։ Ուրեմն դուք դատվածություն ունեք, հա։ Այո, ինձ դատել են մանր խուլիգանության համար։ Զոնտիկի գործ է, հարևանի զոնտիկի գործած կյան։ Սակայն ինձ բանտարկելու իրական դրդապատճառը եղել է իմ քաղաքական հայացքները։ Ավելացնեմ, որ Սովետ Միությունը ես եմ քանդել։ Դու ես քանդել, վայ, ես քեզի մարդ սողի, այ տղա, տո գազը ծրի էր, տո հացը ծրի էր, տո լքեցիլը իրար հետ դուրս գանք, դու ես քանդել, դուրս գանք, ես քեզի ցույց կտամ մելքի խուլիգան։ Տեսար։ Կարե մի ադմ, կարե մի ադմ։ Ես կբողոքեմ Եվրոխորհուրդ։ Համի չէ ցույց տա, չէ։ Ոչ միայն Եվրոխորհուրդ կբողոքեմ, ես այստեղ մի ամբողջ ցուցակ ունեմ։ Տեսա՞ք։ Հանգստացեք։ Հանգստացեք։ Ես ասում եմ կբողոքեմ եւ Հանգստացեք, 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 հանգստացեք։ Բողոքեք, բողոքեք։ Տվեք, արեք։ Արեք, բանի մոտ, շանտի մոտ արեք։ Ուզում եմ հայտարարեմ, որ բողոքելու եմ Եվրոխորհուրդ, ես այստեղ մի ամբողջ ցուցակ եմ գրել։ Խնդրեմ։ ՄԱԿ-ին եմ բողոքելու։ ՄԱԿ-ին։ ՑՌՈՒ-ին եմ բողոքելու։ ФԲՌ-ին, ФԲՌ-ին, ФСБ-ին, Ինտերպոլին, FIFA-ին էլ կբողոքեմ եւ նույնիսկ Խոֆի Անանդին եմ բողոքելու։ Անանդին, Անանդին։ Անան, դու ես քեզին պես անանդին են, որ դու մոռանաս, դու ցույցեր դե մոռանաս, միտինգներ դե մոռան։ Ինչ կկերես, տեսնես ինչ ինձ անհամեստ ու օտար բառեր կօգտագործեին վրես։ Լավ, հանգստացեք, Դու շեֆ ջան, բանը չես տեսնել, սոխը Փահլևանի նեղն է գցել։ Ես ասում եմ, չէ՞ որ Փահլևանը չի կարող քաղաքական երկխոսության մեջ մտնի ընդդիմության հետ։ Ես պիտի գնացած լինեի։ Ես դե բանը մեր նստել է։ Այդ ինչ կարող եմ անել, ինքը այնտեղ ես այստեղ նստած։ Շեֆ ջան, հեռախոսը վերցրա, մի հատ զանգի ստուդիա։ Փահլևանի մի հատ շատ հեշտ հարց կտաս ու տակից դուրս կգա։ Ճիշտ ես ասում։ Զանգի։ Հա, քո անունովը չներկայանաս, ուրիշի անունով կներկայանաս, որ չհասկնան զանգը սարկած է։ Է, բան է սովորացնում այդ տղա։ Քո տարիքին եղել եմ, նոր եմ այս տարիքին ասել է։ Ես ներողություն։ Հանգստացեք, Փահլևան, նստեք, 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 հանգստացեք, նստեք։ Մի րոպե, մի րոպե, հանգստացեք։ Մենք արդեն եթերում ենք, մենք արդեն եթերում ենք։ Եվ ինչպես լսում եք, մենք դարձյալ ունենք հեռախոսազանգ։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Ես ցանկանում եմ հարցս ուղղել ավտոտեսուչ Փահլևանին։ Չէ, չէ, դու ես շեֆս է։ Դու ինչ շեֆ այդ տղա, ես սովորական քաղաքացի եմ, անունս էլ Լիպարիտ է։ Դու շեֆ ջան, ես 100 հոգու միջից գուցե հենը չոգի ձարֆի տեղ։ Տեսնում եք, չէ՞, Սարքովի զանգ է, Սարքովի զանգ։ Ինչ Սարքովի զանգ, շեֆս է, 100 անգամ, քանի անգամ է ձենով ինձ քֆրդե, մոռացել է շեֆ, որ ինձ այն անգամ ասեցի, դու գնա կուտի։ Չէ, մի րոպե, մի րոպե, Փահլևան։ Եկեք հնարավորություն տանք մեր հեռուստադիտողին հարցը ուղղելու։ Խոսեք, դուք եթերում եք։ Ես համաձայն եմ Փահլևանի հետ, որ մեր ավտոտեսուչները վարորդներից փող չեն վերցնում եւ նույնիսկ ավելի շատ դեպքերում իրենք են վարորդների փող տալիս։ Ապրիս։ Տեսար, Մի րոպե, մի րոպե։ Եկան են փող տալ հետը։ Մի րոպե, մի րոպե։ Իսկ պատահել է, որ ավտոտեսուչը ձեզ փող տա։ Այո, եւ պատկերացրեք, դա շատ հաճախակի է տեղի ունենում։ Տեսար, ինչ կսե, եկան են տալ են փող տալ։ Վայ, Փահլևան, քո մարդասողի։ Տեսնում եք, չէ՞։ Տեսաք, չէ՞։ Իսկական կրկես է, իսկական կրկես։ Նույնիսկ քաղաքական երկխոսություն վարելու կուլտուրա չունեն սրանք։ Չէ, Եվրոպա մենք չենք դառնա։ Այս Եվրոպա ընդհանրապես պետք չի։ Դու հազիվ սոխ ճամեխեր գալխին բան եմ սեցին։ Այ այդտեղ քեզ հետ համամիտ եմ։ Լրիվ քեզ հետ համամիտ եմ։ Միտինգերա 5000 հոգի առնիմ կամ 5000 հոգի, որ Եվրոպա չմտնենք, այդտեղ քեզ հետ Ճիշտ ես ասում։ Լրիվ։ 5000 հոգի բերել 5000 հոգի։ Նա։ Իմ կուսակցությունն ես բերելու։ Հա։ Բա որ նրանք համաձայն չլինեն իմ հայացքների հետ։ Այ մարդ, քեզի գլխաքանակը պետք չէ։ Ես 5000 հոգին առնիմ կամ մենակ կամ հետդ երգեմ, պարեմ, թրթռանք, ու կուզես երթանք։ Դուր ձեռքդ, բարեկամ։ Տվեց ձեռքը, բարեկամ։ Այս պահից սկսած հայտարարում եմ, որ ստեղծվում է նոր կուսակցություն։ Վերադարձ դեպի Միջագետք, որը ունի 5000 անդամ։ Եկեք ծափարեք։ Շնորհակալություն, շնորհավորում եմ, նստեք, եւ այս ուրախ նոտայի վրա էլ ուզում ենք ավարտել այսօրվա մեր Այ հազի բարը չեք, ինչ Մի րոպե, մի րոպե, հետո, հետո, շարունակեք, հետո։ Մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, փաստելով, որ ամեն օր, ինչպես էլ այսօր, մենք ականատեսը եղանք հերթական կուսակցության ծնունդին։ Ինչպես ասում են, ամեն հային մեկ կուսակցություն։ Մի վայրկյան, լիովին համաձայն եմ ձեզ հետ։ Հիանալի միտք էր, հիանալի միտք։ Ամեն հային մի կուսակցություն։ Շնորհակալություն, ցտեսություն։ Մի րոպե։ Շատ արագ է, թումապ է։ Չէ, շատ դանդաղ կթռնեիր, ախպեր ջան։ Բռավեց, բռավեց, բռավեց։ Ինչ բռավը։ Բռավեց։ Հաշիվդ ինչա տամ էտամ։ Յա, հա։ Հաշիվը ես հետո կսեմ, բռավետ տուր էլե։ Բռավես, ուզում։ Հա, բռավետ տուր էլե։ Մի քիչ պիտի սպասես։ Ինչի տուն դեր, տաս գարդերոբն է։ Չէ, տան բշկի տակը։ Յա։ Չէ, շուստրի ես։ Էլե բեր, էլե բեր։ Բեր էլե։ Բեր էլե։ Է։ Էս ի՞նչ է այդ տղա։ Ինչ է որ։ Կիրակոս Կիրակոսյանը ավարտել է Երևանի 119 դպրոցը։ Էստե։ Ատեստատը դե ի՞նչ է։ Բռավետ, կսեմ, բռավետ։ Այ, էստե դավարտական ես, հա։ Բես ատեստատը հետը դե չի մանկուկաս։ Հասկանում ես, ախպեր, մարդիկ կան, որ չեն հավատում, որ ես 10-ս ավարտել եմ։ Հա։ Դրա համար անում եմ, կոխում եմ մաշկները։ Հա, հա, ճիշտ է, մի շատ մարդիկ չեն ավարտել 10-ը, բայց դու ավարտել ես։ Երեխու մութ չի, չտեսար, էս էր։ Այ մարդ վերցրա։ Ար վերցրա։ Դու վերցրա, խիքցի։ Դու փեդը տեն կողմ տարել է։ Ար։ Վերցրա, պռավետ տուր։ Էլե, բայց դու ինչ չամուռ անձնավորություն ես էլե։ Չամուռ եմ, ինչ եմ, ինչ եմ, ամենայն դեպս էս ատեստատս հետս չեմ ֆռա, եղավ։ Պռավետ։ Պռավետ, ես քեզի մի խրատ կու տամ։ Դու ախմախ չես։ Ինչ է որ։ Է։ Ղոջա կնգա մավան վկայական չես մոտդ պահե։ Լինենք։ Ախպերս ղոջա կնիկ չես զուգաչսա։ Պահում եմ մոտս ես, նայում եմ կայվատալի։ Դե լավ զգացիր, չէ՞։ Պռավե չու դերա։ Շուտ, Էր։ Այ տղասիկ, սամալյոտի պռավա է։ Ինչ է։ Լյոտչիկի պռավա է։ Հեստե, լինեմ։ Ախպեր, սամալյոտի պռավա է։ Դե էս անգի ձրս ես եմ վեկալի, ախպեր, դե էլի ուրիշ բան ինչ ասեմ։ Ես գնա։ Ո՞ւր։ Գնա։ Լավ Կիրակոսն ա։ Դու իմ ձեռս կգնես, չէ՞։ Լավ Կիրակոս տղա։ Դու իմ վայես տաս, հա։ Կեցի։ Կեցի։ Դարզան, Դարզան, ես Ռոնալդոն եմ։ Դարզան, դոտա լյուտո ես եմ էլի։ Հա, մոտիցս ստեղ լյոտչիկը մեկավ կբռնես։ Փախավ մոտիցս։ Դու գիտեմ որ գետնի վրա ես։ Լյոտչիկի պռավա ունիր ինքը։ Հա, միրմա ավտո, ֆիրմա ավտո էր։ Կապուտ գույնի։ Հա, անպայման կբռնես, եղավ։ Եղավ։ Հա։ Ախմորի սանեվան, այս ո՞ւմ է դեմս փակում, ալե այս ինչ թքներ, ալե։ Կոլա, արի։ Էն ո՞վ է։ Այ, ես եմ։ Է։ Էդ լավ գործ ես, ախպեր։ Հա։ Էս ինչ լավ տեղավորվել ես, ցավը։ Լավ, սիստի։ Էս ինչ լավ գործ ես, ախպեր։ Ի պոստս է, ախպեր ջան։ Հələ տուլ են հարաղը։ Յա, հələ ես։ Հա, հա, տուլ է։ Էս ուզում ես խմցնես, որ հետո բռնես, հա։ Բա, բռնված պրծած ես արդեն։ Չի, հա։ Հա, հա, հələ խմեմ, ինային չի։ Լավ, ինչ եմ անեմ, որ բռնված եմ։ Հա, դու էլ ես խմում։ Խմեմ, իքսեմ։ Է։ Բոդդ կաղկից եմ 10 րոպե, հետո սպեցնազս տեղ է։ Չի, հասկացա, ախպեր, էդ ինչ եմ արել, որ շուխուր եք դրել սպեցնազ, բան։ Հələ բան է պիտի էներ, հա, չհասկացա։ Ան քյոզարամ, շեֆիցս փախել ես, էլի չի, էլի բաներ կուզես էնես, հա, ծորներու բեգում չկա։ Ով են հարիֆը քո շեֆն է։ Բայց շատ չամուրներ, հա։ Լսի, հիմա ճանչցա, դու ես իրա շեֆը, թե ինքն է քո շեֆը։ Ինքը, ինքը։ Բայց աստղ մաստղ բան։ Այ մարդ ինքը դոժնստով է բարձր։ Հա։ Չէ, բայց շատ չամուրն է, մալադես քեզ, ախպեր, դու լավ տեղավորվել ես էն ձեր թատարիկով բանով, իսկ էն հարիֆն դարիվի տակ տժժում է։ Լսե, բացատրեմ, է, չճոգիր, հա, էս ամեն ինչը սա ստեղ շինած է, չկա, սա շուտ է։ Չէ, հա։ Ստեղ ամեն ծառի հետևը, ամեն թփի տակ, ամեն պճակի մեջը կա թաքնված տեսախցիկ։ Նու, ջան, Մի ամեն ձեռով էր, հա։ Ո՞ւր, Привет, ախպեր։ Թաքնված տեսախցիկ ասում էր, բայց ո՞ր ալիքով են ցույց տալու։ 02-ով։ Չէ, հա։ Ոստիկանական լրատու։ Լսի, այդ 02-ն էլ իր թաքնված տեսախցիկը ունի։ Մեկ դեղ է ասած։ Լավ, լսի։ Հա։ Ոնց անենք, որ այս բալակիտներից պրծնենք, ախպեր, այդ թաքնված տեսախցիկ, բեն։ Ահա, հասկացա, հա։ Մի նայ, վիճակը սպես նայ։ Այ որ դու շեֆիցս չփախներ, չէ՞։ 1000 դրամով պրծներ, ախր դու էի գիտես, բայց նայ, մստեղ ինչ պատմություններ կա։ Շեֆից բերանը փակեմ։ Էս թաքնված տեսախցիկի բերանը փակեմ։ Սպեցնազի բերանը փակեմ։ Ցիֆրն է, սա ցիֆրը։ Հարմանետանս գործ է, ես է մեջը չկամ, գիտես։ Չի, հա։ Այ դե կողատը։ Հաստատ, քո ջինգյալը ուտեմ։ Այլ, հարց չկա, ախպեր։ Որ գաս Երևան, չէ՞։ Էդ ինտիր մաչտինը։ Եկար քաղաք, անունս կտաս, կասես Կիրակոսին եմ ուզում ու պրոբլեմ չեն Եղա, լիցել է։ Այլ։ Էս մի բաժակն էլ խմեմ, ես քո ցավը տանեմ, դու ուրիշ ջիգեր ես։ Չէ, չէ, հա։ Չէ, դե կում եմ խմում։ Դու լարիվ խմե, ես Լավ տեր եմ։ Ես տեր եմ խմե։ Դե ջիգյարով ախպեր, ես էլ լավ։ Դավայ։ Դավայ, լավ մնա։ Դու ստե տժա, էն հարիվ։ Հա, զգույշ կերտաս։ Է, Աստված ջան։